Ողջունում եմ ձեզ, Փառք Աստծո, որ կրկին միասին ենք։ Հիշեցնեմ, որ եթերում Էջմիածնի Էմանուել Եկեղեցու պատասխաններ ծառայությունն է։ Ես Արման Մանուկյանն եմ եւ ամեն ուրբաթ ուղիղ եթերով պատասխանում եմ այն հարցերին, որոնք դուք գրում եք շաբաթվա ընթացքում։ Ցանկացած մեկը կարող է իր հարցը գրել մեր ծառայության Facebook-յան էջում, եթե որոնեք հայերեն տառերով Էջմիածնի Էմանուել Եկեղեցու պատասխաններ ծառայություն, ապա հեշտությամբ կգտնեք, ձեր հարցերը գրեք եւ ամեն ուրբաթ առավոտյան ժամը 10-ին ուղիղ եթեր է լինում եւ ես կփորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Հիմա առաջարկում եմ աղոթքով սկսենք մեր այսօրվա ծառայությունը։ Տեր, շնորհակալ ենք քո ողորմությունների համար, քո սիրո համար, քո ժողովրդին հոգ տանելու համար, քո խոսքի համար, մեզ փրկելու համար։ Տեր, այնքան բաներ կան, որ մեր սիրտը, չնայած մեր կյանքի դժվարություններին, մեր սիրտը լցվում է գոհությամբ քո բարությունների ու ողորմությունների պատճառով։ Եվ հիմա խնդրում եմ, որ այս ժամի մեջ մեզ հետ լինես, քո հոգով առաջնորդես մեզ եւ քո ժողովրդին փոխանցես այն ճշմարտություններն ու այն գիտելիքը, որ դու ես պատրաստել քո սիրելի զավակների համար։ Հանձնվում ենք քեզ, քո սուրբ հոգու ներկայությունն ենք խնդրում եւ առաջնորդությունը։ Քեզ լինի փառք, պատիվ եւ մեծարանք։ Աղոթում ու խնդրում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Փառք Աստծո, որ կրկին միասին ենք եւ նախորդ անգամ չհասցրեցի բոլոր հարցերին անդրադառնալ եւ հիմա փորձեմ այսօր նախորդ անգամվա եւ այս շաբաթվա հարցերին պատասխանել եւ Գևորգի հարցից կսկսենք։ Ներողություն։ Մեր եկեղեցու տղամարդկանց աշակերտական խմբերից մեկի հարցերն է Գևորգը հավաքագրում եւ տալիս է։ Ուրեմն հարցը Մաթեոսի ավետարան 12-րդ գլխի 32-րդ խոսքն է։ Ով մարդու որդու դեմ որևէ բան ասի, նրան կներվի, բայց ով Սուրբ Հոգու դեմ ասի, նրան չի ներվի, ոչ այս աշխարհում, ոչ էլ հանդերձյալ։ Ինչ է նշանակում նրան չի ներվի անգամ հանդերձյալ աշխարհում? Հանդերձյալ աշխարհում ներվող մեղքեր կան։ Այս հարցին անդրադարձել եմ եւս մեկ անգամ, եւ երբ որ ուսումնասիրում եմ աստվածաբանների կարծիքները, բոլորը ասում էին, որ ոչ, այստեղ ուղակի շեշտադրումը ոչ թե այս պնդումը նշանակում է, որ մեղքեր կան, որտեղ այս, որոնք այստեղ կներվեն, այստեղ չեն ներվի, բայց այնտեղ կներվեն, բնականաբար ոչ, ուղակի շեշտադրումը մեղքի ամբողջ մեծությունը, եւ ուզում ասի, որ այս երկրի վրա չներվելով այդ մեղքը երկնքում էլ ներում չի ունենալու։ Նայեք, մենք պիտի սխալ չհասկանանք այս պնդումը։ Երբ որ ասվում է, որ երկրի վրա չի ներվելու եւ երկնքում էլ չի ներվելու, մենք պիտի հասկանանք, որ Տերը այսպես գերադրական կերպով շեշտադրում է այս մեղքի ամբողջ ահավորությունը եւ այս մեղքից ազատվելու կամ մեղքի համար ներում ստանալու անհնարինությունը։ Եվ այս շեշտադրությունը եւ երկրի վրա եւ երկնքում ներում չկա, ուղղակի այս մեղքի ամբողջ մեծությունը ցույց տալու համար է։ Եվ սխալ կլինի ենթադրել, որ այս խոսքերը, որ Տերը ասում է երկնքում էլ ներում չի լինի, ենթադրենք եւ հետեւություն անենք, թե այնպիսի մեղքեր կան, այո, սա չի ներվի, բայց այնպիսի մեղքեր կան, որ կներվի։ Ոչ, սա սխալ մեկնաբանություն է, սխալ ենթադրություն, եւ կուզեմ, որ մնանք այդ պարզության մեջ եւ հստակ հասկանանք, որ Տերը այս ասելով շեշտադրում է։ Չկա այդպիսի մեղք, եւ Աստվածաշունչը ընդհանրապես չի խոսում այն մեղքերի մասին, որոնք երկրի վրա գուցե չներվեն, բայց երկնքում ներվեն։ Երբեք նման վարդապետություն չկա։
Շնորհակալ եմ հարցի համար, անցնենք հաջորդ հարցին։ Անին է հարցնում. Խնդրում եմ մի փոքր խոսեք պարգևների մասին։ Ինչի հիման վրա է Աստված պարգև տալիս մարդուն, արդյոք դա գործում է, երբ մարդը հեռանում է Աստծուց։ Հույս ունեմ, պիտի ենթադրեմ, որ խոսքը Սուրբ Հոգու պարգևների մասին է, որովհետև մենք պարգևներ ենք ասում, և կան Սուրբ Հոգու պարգևներ, և կա մարդուն տված, ի ծնե տրված պարգևներ, որոնց մենք տաղանդներ ենք ասում, մենք պարգևաշատ կամ տաղանդաշատ մարդ։ Տաղանդները մարդուն տրվում են նրա ստեղծվելուց առաջ, դեռ չծնված, արդեն իրենք ծնվում են այդ տաղանդներով, եթե մեկ ունի երաշտական տաղանդ, մեկը չունի երաշտական տաղանդ, իհարկե հնարավոր է զարգացնել այդ տաղանդը, բայց եթե չունի երաշտական լսողություն, չունի։ Ուրեմն Աստված ինքը գիտի ամեն մեկին ըստ իր կանչվածության տալիս է պարգևներ։ Հիմա եթե խոսում ենք Սուրբ Հոգու պարգևների մասին, կարելի ասել, որ շատ նման է մարդու ունեցած տաղանդներին, եւ այստեղ Աստված ինքն է որոշում, ում ինչ տաղանդներ կամ ինչ պարգևներ, եթե անգամ Սուրբ Հոգու պարգևների մասին ենք խոսում, Աստված ինքն է որոշում, ում ինչ պարգև տա։ Առաջին Կորինթացիս 12-րդ գլխում է նկարագրվում Սուրբ Հոգու պարգևների թվարկումը, և 4-րդ խոսքում կարդում ենք. «Պարգևները զանազան են, բայց պարգևողը նույն հոգին է»։ Ծառայությունները էլ զանազան են, բայց դրանք տվողը նույն Տերն է։ Գործերն էլ զանազան են, բայց նույն Աստված է, որ ամեն բան գործի է դնում ամենքի մեջ, բայց ամեն մեկին հոգու հայտնությունը հոգուտի համար է տրված։ Եվ թվարկվում է հոգու պարգևները, որոնք գրեթե բոլորը, բացի երևի թե լեզուների, օտար լեզուների պարգևից, բոլորը եկեղեցու շինության համար են։ Եվ շարունակության մեջ գալիս է մարմնի հետ համեմատությունը, որ եկեղեցին Քրիստոսի մարմնի հետ այդ համեմատության մեջ մենք հասկանում ենք, որ մենք պարգև ենք ստանում ըստ մեր դերակատարման, ըստ մեր կանչվածության։ Իհարկե Աստված հորդորում է, որ մենք աղոթենք պարգևների համար, բայց նաև ասում է, որ ինքն է բաշխում ըստ իր հայեցողության։ Եթե Աստված քեզ կանչել է իր մարմնի մեջ, չգիտեմ, ինչ ձեռք լինելու, դու որ շատ աղոթես, ասես, ես ձեռք չեմ ուզում լինել, ես ուզում եմ լինեմ ականջ, չեմ կարծում, թե ինչ-որ բան է փոխվելու, որովհետև Աստված քեզ այդպես է ստեղծել, այդպես է կանչել, և այստեղ այն երեխայական կապրիզը պիտի չգործի հավատացյալների մեջ, այլ մենք պիտի պատիվ համարենք տիրոջ մարմնում լինելու հենց այն անդամը, որը մեզ Տերն է նախատեսել, որ լինենք։ Տերն է այդպես մեզ արարել, այդպիսի ֆունկցիաներով, այդպիսի պարգևներով։ Պարգևները կարելի է համեմատել ֆունկցիաների հետ օրգանիզմի մեջ մարմնի անդամների տարբեր ֆունկցիաների հետ։ Եվ դրանցով ենք մենք ծառայում, մեր ունեցած տաղանդներով և մեր ունեցած պարգևներով։ Բաշխում այնպես, ինչպես ինքն է կամենում։ Ինչ չափանիշով տալը Աստվածաշնչում պարգևներ տալը, պարգևը ինքը ոնց որ մեծ պատասխանատվություն լինի, և դու արդեն սկսում ես գործել, երբ որ պարգևը քեզ տրված է, ավելի ճիշտ, եթե նայենք մարգարեների մեջ, ընդեղ ասում է, դեռ քեզ չստեղծած ես սա տվել էի քեզ, բայց մենք բացահայտում ենք այդ պարգևները, մենք խնդրում ենք տիրոջից, և պարգևը հոգևոր կյանքում զենքի նման է, և որպիսի ինչ-որ մեկին զենք վստահեն ու պատերազմ գնա, նախ ինքը պիտի հասունության նշաններ ցույց տա։ Ոչ հասուն մարդուն զենք չեմ վստահում։
Ինչու են զինվորական ծառայությունից առաջ պատանիներին ու երիտասարդներին երկար բժշկական ստուգումներ անցկացնում, և դրանցից հիմնական մասը նրանց հոգեբանական վիճակն է, որովհետև ոչ կայուն հոգեբանական վիճակով մարդուն, եթե դու զենք ես վստահում, նույնը ոչ հասուն հավատացյալին, եթե Աստված պարգևներ վստահի, ինքը ավելի շատ կվնասի եկեղեցուն, քան օգուտ կտա։ Միակ պարգևը, որը եկեղեցուն վնասելու կամ օգուտ տալու համար չի, ավելի ճիշտ օգուտ տալու համար չի եկեղեցուն ընդհանուր առմամբ և չի կարա վնասի եկեղեցուն, դա օտար լեզուների պարգևն է, որը գրված է առաջին Կորինթացից 14-րդ գլխում մարդու անձնական հոգևոր շինության համար է։ Եվ այս պարգևը, կարծում եմ, վստահվում է բոլորին, որովհետև դա մարդու հոգևոր աճի համար է, սա հստակ գրված է, ոմանք ասում են, սա նախկինում ա եղել, հիմա չի գործում, ուրիշ երկրներում այդ լեզուն չիմացողները կարողանում են այդ պարգևի օգնությամբ ավետարանը քարոզել, ոչ մի հիմնավորում չկա սրան Աստվածաշնչում, այլ հակառակը, հստակ գրված է առաջին Կորինթացից 14-րդ խոսքում, որ այս պարգևը գործածության մեջ լինելու պարագայում մարդը Աստծո հետ է խոսում, այնտեղ անգամ շեշտադրված է, լեզուներով խոսողը մարդկանց չի խոսում, այլ Աստծուն։ Եվ մենք հասկանում ենք, որ այս պարգևը չես կարող սխալ գործածել, իհարկե սահմանափակումներ կան մյուսներին գայթակղություն չլինելու համար, բայց եկեղեցուն վնաս չի տա, և սա օգտակար պարգև է մարդու անձնական շինության համար, և կարծում եմ առաջին հերթին սա վստահվում է անգամ հոգևոր հասակ չունեցող մարդկանց։ Իսկ մյուս պարգևները արդեն բավականին լուրջ զենքեր են, և դրանք վստահվում են այն մարդկանց, ովքեր հասունանում են հոգևոր կյանքում, և կիրառության դեպքում ոչ թե կվնասեն եկեղեցուն, այլ օգուտ կտան։ Հարցի երկրորդ մասը. Արդյոք դա գործում է, երբ մարդը հեռանում է Աստծուց։ Երևություն։ Ես կարդացել եմ Աստծո գեներալների մասին, այդպիսի գիրք կար, և այնտեղ գրված էր, որ բժշկության պարգև ունեցողների մասին, մարգարեության պարգև ունեցողների մասին, և որ հպարտանում էին և հեռանում Աստծուց, պարգևը դադարում էր գործել։ Բայց նաև կրկին այստեղ բացառություն կա լեզուների պարգևի հետ կապված, քանի որ դա անձնական շինության համար է, և քանի դեռ մարդը ապաշխարելու հնարավորություն ունի, ես կարծում եմ Աստված թողնում է այդ պարգևը, որովհետև շատ մարդկանց եմ տեսել, ովքեր Սուրբ Հոգով մկրտված և դրանից հետո հեռացել են Աստծուց, բայց պարգևը շարունակել է գործել։ Կրկին կարծում եմ, որ այստեղ նույն զենքի հետ համեմատությունը կօգնի մեզ հասկանալ, որ եթե մարդը, այսպես պատկերավոր կրկին համեմատության մեջ ասեմ, դավաճանում է իր բանակին, Աստված իր զենքերը վերցնում է իր ձեռքից, բայց թողնում է մի բան, թողնում է այդ սնունդը, թողնում է իր հետ հաղորդակցության կապուղին, և չի վերցնում այդ պարգևը։ Հիմա նաև տեսել եմ, որ բժշկություններ են անում Աստծուց հեռացած մարդիկ, մեղքի մեջ լինող մարդիկ, սա արդեն Աստծո ինքնիշխան կամքն է, հիշում եք Տեր Հիսուսին մոտեցան եկեղեցու ծառայողներ, նկարագրության մեջ գալիս են, Տեր Հիսուսն ա պատմում այդ պատմությունը, ասում այդպես կլինի վերջին օրերում, որ ավելի ճիշտ երկնքում, դատաստանի ժամանակ, որ ոմանք կմոտենան ու կասեն, չէ որ մենք մարգարեանում էինք, չէ որ մենք դևեր էինք անում քո անունով, և գիտեք, հասկանում ենք, որ այս մարդիկ մեղքի մեջ են ապրում, Տեր Հիսուս ասում է, ես ձեզ չեմ ճանաչում, հեռու գնացեք ինձանից, ով անօրինություն գործողներ,
գցեք սրանց դրսի խավարը, որտեղ լացնայ պատամների կրճտոցը, հասկանում ենք, որ հավիտենական պատիժ են գնում եկեղեցում Տեր Հիսուսի անունով պարգևներով ծառայող մարդիկ, ովքեր մեղքի կյանքով են ապրում։ Հիմա ինչպես այս երկուսը համատեղվում, ինչու Աստված չի վերցնում այդ պարգևը։ Սա արդեն տիրոջ ինքնիշխան կամքն է, որ Աստված կարա ծառայողին օգտագործի այն մյուսի կյանքում իր օրհնությունը բերելու համար, բայց դա չի նշանակում, որ այդ ծառայողը ընդունելի է Աստծուն։ Տեսեք, Աստվածաշունչը մեզ մի հրաշալի ճշմարտություն է փոխանցում այս պատմության մեջ, ասելով, որ եթե դու եկեղեցու ծառայող ես, քարոզում ես լիքը մարդը հավաքվում, աղոթում ես, բժշկություններ են լինում, գնում ես, դևեր են դուրս գալիս, մարդիկ ազատագրվում են, դա դեռ չի նշանակում, որ դու փրկված ես։ Եթե ուզում ես իմանաս դու փրկված ես թե ոչ, դա քո հրճակումներով ու դավանություններով չի։ Նայիդ ես դու հավատում ես Քրիստոսի ասած խոսքերին։ Հավատում ես, որ մեղքից պիտի հեռանաս եւ արդարության համար ապրես։ Եթե դու համաձայն ես Աստծո հետ, որ սրբության ճանապարհի վրա պիտի կանգնես, եթե դու համաձայն ես Աստվածաշնչի հետ, որ ասում է առանց սրբության ոչ ոք Աստծուն չի տեսնի, եթե դու համաձայն ես Աստվածաշնչի հետ, որ ասում է արյուն թափելու չափ պիտի պատերազմեք մեղքի դեմ, եթե դու մեղքդ, այսօր քարոզիչներ կան, ասում են, այդքան մի խոսացեք մեղքի մասին, եւ իրականում իրաց ծառայության մեջ կարա պարգևը գործի, բայց իրանք մեղքի կյանքով են ապրում, մյուսներին էլ դրդում են։ Եթե չեն ասում մեղք գործեք, ապա չեն սովորեցնում մեղքից ազատվելու ճանապարհը, եւ դա չեն շեշտադրում, սրբության շեշտադրություն չկա իրանց ուսուցումների մեջ։ Նման մարդիկ գնալու են կանգնելու են տիրոջ առաջ եւ լսելու են այս խոսքերը. Հերիք չի, դու անիրավության կյանքով էիր ապրում, մյուսներին էլ առաջնորդեցիր քո հետ դեպի անդունդը, կույրը կույրին առաջնորդեց։ Հիմա այս մարդկանց կյանքում հնարավոր է պարգևները գործեն, այո։ Հնարավոր է Աստծուց լինեն։ Տեր Հիսուսն ասում էր, չասեց, երբ որ այդ մարդիկ ասեցին, գիտեք, շատ զորավոր է այս նկարագրությունը, ասեցին, մենք քո անունով մարգարե անում ենք, դևեր ենք անում, Տեր Հիսուսը չասեց, սուտեք ասում։ Ասեց, հեռու գնացեք ինձանից, ես ձեզ չեմ ճանաչում։ Դուք անիրավության կյանք էիք ապրում, եկեղեցում լինելով, եկեղեցում ծառայելով անիրավության կյանք էիք ապրում, ես ձեզ չեմ ճանաչում։ Այնպես որ երրորդ տարբերակն էլ ասեմ ու ավարտեմ այս հարցը։ Նաև Սատանան ունի հրաշքներ ու զորություններ անելու իշխանություն, եւ եթե կարդանք հայտնության գրքում, տեսնում ենք, որ գազանը, որ գալու է, եւ գազանի մարգարեն իրենք ունենալու են այս զորությունը, եւ մարդկանց իրենց հրաշքներով հրապուրելու են։ Այսինքն Սատանան ինքը նաեւ տալիս է պարգևներ, տեսեք գուշակները, տեսեք այդ հեքիմական բժշկություն անողները կամ տարբեր արևելյան կրոնների հետևորդների այդ, չգիտեմ, ինչ արարողությունները, իրանք կարող են բժշկություն բերել մարդու կյանք։ Սատանան ինքը հեչ դժվարություն չունի, մի դևին ասի դուրս արի, մի հիվանդություն դնի ուղարկի, սա խնդիր չի իր համար, եւ մարդուն պետք է բժշկվել այդ դրանից, գնում է ու գուշակի մոտ ազատվում է դրանից։ Կան գուշակներ, որ խաբեբա են, կան գուշակներ, որ Սատանայի զորությունով կարողանում են դա անել, բայց մարդուն գցում են անեծքի տակ, մարդուն գցում են Աստծո պատժի մեջ։ Եվ որպեսզի մենք չխառնվենք այս ամեն ինչի մեջ, մեզ հավատացյալներիս մի պարզ ճանապարհ կա։ Մենք պետք է հոգևորապես հասունանանք։ Հոգևոր հասունությունը երևում է մեղքի դեմ հաղթանակի մեջ։ Քո հոգևոր հասունությունը քո պարգևների մեջ չի երևում։ Քո հոգևոր հասունությունը չի երևում եկեղեցում քո զբաղեցրած դիրքի մեջ, մարդկանց մոտ ունեցած հեղինակության մեջ։ Քո հոգևոր հասունությունը երևում է խոնարհության, հեզության կյանքի մեջ եւ սրբության կյանքի մեջ։
Որքան հասունանանք, այնքան Աստված վստահելու է մեզ ավելի ու ավելի պարգևներ։ Քչի մեջ հավատարիմ լինենք, շատն ենք ստանալու։ Սա սկզբունքը։ Եվ ինչքան մարդը խոնարհվի, այնքան Աստված նրան կբարձրացնի։ Ինչքան մարդը հեզ լինի, ինչպես Մովսեսը գրված է, որ ամենահեզն էր, ամենահեզը դարձավ ամբողջ ժողովրդի առաջնորդը։ Եվ սա սկզբունք է։ Իսկ պարգևները Աստված բաժանում է այնպես, ինչպես ինքը կամենում է, ըստ մեր կանչվածության, իր մարմնի մեջ, մեր ունեցած դերի և ծառայության։ Շնորհակալ եմ այս հարցի համար, և հիմա ժամանակն է, որպեսզի մենք տարածենք եթերը։ Ես ամեն անգամ ժամանակ եմ հատկացնում, և մեկ րոպեից էլ քիչ ժամանակ է տևում, եթե դուք օրհնվում եք այս ծառայությունով, կարող եք տարածել, ովքեր YouTube-ում են մեզ հետևում, կարան գրանցվեն, չգիտեմ, YouTube-յան այդ լայքը, զանգակը, հետո ձեր մտերիմներին ուղարկեք, թող միանան, լսեն այս ծառայությունը, մոտ 2 ժամատևում ծառայությունը, մենք 20 րոպե արդեն եթերում ենք, YouTube-ում հարց կա, բայց կանդրադառնամ տարածելուց հետո, հիմա մի քանի, մենք ունենք Viber-ի, WhatsApp-ի, Telegram-ի խմբեր, ես տարածեմ դրանցում, և նաև Facebook-ում 2 խումբ կա, որ այդ տեղ կուզեմ, որ տարածեմ։ Ահա, գրեթե ավարտեցի։ Շատ լավ։ Եկեք անդրադառնանք YouTube-ի հարցին։ Ես, եթե չեմ սխալվում, խոսել եմ այդ մասին։ Հարցը հետևյալն է։ Կարելի է ասել Տեր, խոսիր ինձ հետ և բացել Աստվածաշունչը պատահաբար։ Ես, եթե ասեմ վերնագիրը, սա մեր 193-րդ հարցն է, YouTube-ում միջալոց ես ասեմ ձեզ, որ պատասխաններ ծառայության ձեր հարցերը օգնում են ինձ, և ես հետագայում այս եթերից կտրտում եմ համապատասխան պատասխանները, և կարճ պատգամներ եմ դարձնում YouTube-ում, և այդպիսի այս հարցը տրվել է, և ես հիմա տարածեմ մեկնաբանություններում, և վերնագիրն է գուշակություն Աստվածաշնչով։ Բնականաբար սա ընդունելի չէ, թե ինչի ընդունելի չէ, հիմա բացեք և կամ պահպանեք ձեր մոտ, հետո եթերից հետո կլսեք։ Հաջորդ հարցը Գանեն է մեզ տալիս։ Գովասանքի խոսքերը անցնենք, առակած 25:19-ում, շնորհակալություն իհարկե Գովասանքի խոսքերի համար, Աստված շատ օրհնի, առակած 25:19, ընթերցենք առակած 25:19-ը և կարդանք հարցը։ Ներության օրը անհավատարիմ մարդուն ապավինելը կոտրած ատամի և դյուրասահ ոտքին ապավինելու պես է։ Նեղ օրը
անհավատարի մարդի վրա ապավինել եմ։ Ինչի մարդուն են էլ ապավինում, ես գիտեմ խոսքից, որ մարդուն չեն ապավինում, խնդրում են փոքրիկ մեկնաբանություն։ Գիտեք, երբ որ դուք նեղության մեջ եք ընկնում, և ձեզ օգնություն է պետք, գիտեք, օգնության դիմելը սխալ չի, այստեղ սրա մասին է խոսքը, ում ես ապավինում, ապավինել բառը գուցե հոգևոր իմաստով, ասում ես մենակ Աստծուն եմ ապավինում, եթե մենակ Աստծուն եք ապավինում, ուրեմն մարդկանցից ընդհանրապես օգնություն չպիտի ստանաք, իհարկե քո հույսը մարդու վրա չպիտի դնես, քո հույսը պիտի դնես Աստծո վրա, բայց նաև մենք մեր շրջապատում ունենք մարդիկ, ընտանիք, բարեկամներ, հարազատներ, եկեղեցի, որ երբ որ մենք նեղության մեջ ենք, ակնկալում ենք, որ իրենք ուշադրություն կդարձնեն և իրենք ինչ-որ ձևով կօգնեն։ Հիմա մեր շրջապատում կան նաև շատ վստահելի մարդիկ, որ երբ որ ինչ-որ հատուկ հարց կա շատ կարևոր, մենք այս մեկին չենք վստահում, բայց այն մեկին վստահում ենք։ Հիմա այստեղ շատ այսպես խորը հոգևոր բան չի ասում, ասում Աստծո փոխարեն մարդուն ապավինիր, իհարկե չի ասում, այստեղ իմաստություն է փոխանցում Սողոմոնը մեզ, ասում է, երբ որ դու քո նեղության ժամանակ անհավատարի մարդուն ես ապավինում, այսինքն մտածում ես, որ ինքը կարա քեզ օգնի և օգնության համար դիմում ես իրեն, փորձել եք կոտրած ատամով ծամել կամ այդպես դյուրասահ ոտքով, այսինքն այն ոտքը, որ անընդհատ փախնում է քո տակից, դրանով վազել, դա նման է այդ մարդուն ապավինելու, այստեղ խորհուրդ է տրվում, որ քո շրջապատում տարբերակես վստահելի և անվստահելի մարդկանց և չապավինես անվստահելիներին, որովհետև եթե նրանց ապավինես, քո գործը շատ վատ է լինելու, կոտրած ատամի պես է լինելու, կամ դյուրասահ, այսինքն հեշտ սահող, տակիցդ փախնող ոտքի նման է լինելու, և վերջը բնականաբար լավ չի նման մարդ, այստեղ Աստծու հետ համեմատություն չկա, և մարդուն ապավինել, իհարկե բոլորս էլ ինչ-որ առումով ապավինում ենք մարդուն, երբ որ խնդրում ենք կամ ակնկալում ենք օգնություն, բայց դա չի նշանակում, որ Աստծուն չենք ապավինում։ Այսպիսի խոսքեր կա Աստվածաշնչում, որ Աստծո փոխարեն, այն որ դու Աստծուն պիտի հուսաս, դրա փոխարեն մարդուն, եթե հուսաս, գրած անիծյալ լինի այդպիսի մարդ, որովհետև մենք միշտ մեր հույսը պիտի Աստծո վրա դնենք, անգամ եթե մարդկանցից օգնություն ենք ակնկալում, մենք պիտի Աստծուն խնդրենք և հասկանանք, որ Տերն է այդ մարդկանց, եթե քո կողքը կա հավատարիմ մարդ, որ քեզ օգնում է, դու պիտի գոհանաս Աստծուց, որ քո կողքը դրել է իրան, այլ ոչ թե մեծ արես այդ մարդուն մոռանալով Աստծուն, սա հասկանալի է, բայց առակած 25:19 այս համեմատությունը չի անում, այլ ընդհանուր առմամբ մեզ պարզ, մաքուր աստվածաշնչյան խորհուրդ է փոխանցում, որպեսզի մենք մեր շրջապատի մարդկանց տարբերակենք և հավատարիմներին ու անհավատարիմներին այդպես դիմելու կամ նրանց հետ առնչություն ունենալու հարցում զգույշ լինենք մի պարագայում և վստահ լինենք մյուս պարագայում։ Լուսինեն է հարցնում, ծննդոց 6-րդ գլխի 1-ից 7 խոսքերը, ինչի մասին է խոսքը և 5-7 խոսքերը, կարծեմ այս հատվածին էլ բազմաթիվ անգամ անդրադարձել եմ, ծննդոց 6-րդ գլուխ, առաջին 4 խոսքերը խոսում են այն մասին, որ երկրորդ խոսքը ասում է, Աստծո որդին է տեսնելով, որ մարդկանց աղջիկները գեղեցիկ են, իրենց հավանածներից կին էին առնում իրենց համար, Տերն ասաց, իմ հոգին թող չմնա մարդու վրա, որովհետև նա մարմին է, թող միշտ չմնա մարդու վրա, որովհետև նա մարմին է, այլ նրա կյանքի օրերը 120 տարի լինեն, այն օրերին հսկաներ կային երկրի վրա, երբ Աստծո որդիները մարդկանց աղջիկների մոտ էին մտնում, նրանք որդիներ էին ծնում նրանց համար, սրանք այն զորավորներն էին,
որ վաղուց անվանի մարդիկ էին։ Եվ դրանից հետո նկարագրվում է, որ Տերը տեսավ, այս չարությունը շատացել է, զղջաց և որոշեց, որ վերացնի մարդկությունը և նորից նոր մարդկություն արարի։ Սա Աստվածաշնչի բարդ մեկնաբանվող հատվածներից մեկն է, հատկապես հարցը կայանման նրանում, թե ովքեր էին Աստծո որդիները, ովքեր էին մարդկանց աղջիկները, Աստծո որդիները տեսնելով, որ մարդկանց աղջիկները գեղեցիկ են և իրենց համար կին էին առնում։ Եվ հսկաներ էլ կային, և այս հսկաները ծնվում էին այս երկուսի ամուսնությունից, Աստծո որդիների և մարդկանց աղջիկների։ Կրկին ես սովորաբար նման հատվածները հիշում եք, ովքեր որ մեր եկեղեցուց են, շատ լավ գիտեն սա, ովքեր մեր եկեղեցուց չեն, հավանաբար լսել են։ Ես հարցերը բաժանում եմ երկու մասի՝ հետաքրքիր և օգտակար։ Եվ հետաքրքիր հարցերը այն հարցերն են, որոնք մենք շատ կուզենք իմանանք, հետաքրքիրը, բայց դրանց իմանալ, չիմանալը մեր հոգևոր ընթացքի վրա չի ազդում, ուղղակի հետաքրքիրը։ Եվ Աստվածաշնչում այնպես Աստվածաշունչը կազմել, հեղինակել, որ ոչ բոլոր հետաքրքիր հարցերին կա պատասխան։ Եվ շատ հատվածներ կան այս տարիների ընթացքում, արդեն 3 տարի է պատասխաններ ծառայությունը եթերում է, և այս տարիների ընթացքում շատ տեղեր ենք հանդիպել Աստվածաշնչում, որ ես ասել եմ պարզապես չգիտեմ այդ հարցերի պատասխանը։ Եվ երբ որ ուսումնասիրում եմ, իսկ ես ինչ եմ խնդրում, որ դուք նախորոք գրեք ձեր հարցերը, որովհետև ուսումնասիրում եմ տարբեր աստվածաբանների կարծիքները։ Եվ երբ որ ուսումնասիրում եմ, հասկանում եմ, որ այս Աստվածաշնչի գիտնականները դարերի ընթացքում ուսումնասիրելով այս թեմաները եկել են եզրակացության, որ մենք չունենք վերջնական պատասխան։ Մարդը չի կարող վերջնական պատասխան ունենալ Աստվածաշնչի բոլոր գրվածներին։ Օրինակ, Պողոս առաքյալը երրորդ երկինք հափշտակվելուց հետո, որ անգամ չէր հասկացել, մարմնով էր գնացել, թե առանց մարմնի այնքան իրական էր այդ ամենը, որ չգիտեր դա տեսիլքա ինքը տեսնում, թե հոգով ա գնացել, թե մարմնով ա այնտեղ, և այնտեղ ամենը տեսնելուց հետո ասում ա, որ չեմ կարող դա ձեզ փոխանցել, դուք էլ չեք կարող դա հասկանալ, այն ինչ որ տեսել է։ Հովհանեսը ինքը փորձում ա փոխանցել, որովհետև Աստված ա իրան ասում գրիսա, բայց կրկին հասկանում ենք, որ երբ որ մենք հայտնվենք երկնքում ու համեմատենք հայտնության գրքի հետ, պիտի ասենք շատերս, հա, պաստորեն, սա էր տեսել Հովհանեսը։ Եվ քանի դեռ մենք չենք տեսել, մենք չենք հասկանա։ Եվ նման հատվածները, ովքեր էին Աստծո որդիները, կա մի քանի տարբերակ։ Աստծո որդիները ասում են հրեշտակներին, Աստծո որդիները ասում են մարդկանց։ Աստվածաշունչը երկուսն էլ կիրառում է մարդկանց, այն մարդկանց, ովքեր բարեպաշտ Աստվածապաշտ սերունդն են, հնարավոր է աստվածաբանները ասում են, որ այստեղ նկարագրված է այն ժամանակ մարդկությունը կարծես երկու մասի էր բաժանված, աստվածավախ և անաստված մարդկություն, և աստվածավախներին ասում էին Աստծո որդիներ, անաստվածներին ասում էին կանանց հետ էին ամուսնանում, ասում էին մարդկանց աղջիկներ։ Եվ սա տարբերակներից մեկն է, ոմանք ասում են, և կրկին լուրջ աստվածաբաններ ասում են, որ այդպիսի հրեշտակների տեսակ ա եղել, որոնք բազմանալու ունակություն են ունեցել, սա մի քիչ հակասում ա Տեր Հիսուսի ասածին, որ ասում էր հրեշտակները չեն բազմանում, բայց ամեն դեպքում իրանք էլ ասում են այդ հրեշտակները հիմա պատժվել են դրա համար, մյուս կողմից, բա ինչ են մարդիկ պատժվում այդ հրեշտակների առած չարության համար, այստեղ լիքը հակասություններ կան։ Ես ինքս հակված եմ առաջին տարբերակին, որ եղել է այդպես աստվածապաշտների սերունդ, որոնց Աստված արգելել է խառնվել, խառն ամուսնություններ ունենալ
ոչ աստվածապաշտ սերունդի հետ։ Բայց կրկինսը ընդամենը տեսակետ է, եւ եթե գանք մեր հետաքրքիր եւ օգտակար հարցերի տարանջատմանը, կհասկանանք, որ այս հարցի պատասխանը իմանալ չիմանալը քո հոգեվոր ընթացքի վրա չի ազդում։ Եվ սա ընկնում է հետաքրքիր հարցերի դասակարգման մեջ, իսկ օգտակար հարցերի պարագայում, եթե դու չիմանաս դա, քո հոգևոր ընթացքին կարող է խանգարել, իմանալը կարող է օգնել։ Եվ ասեմ, որ նմանատիպ հարցերի պատասխանները ոչ միայն հստակ են, այլ միանշանակ են աստվածաշնչում։ Պարզ, հստակ աստված հոգացել է, որ մեր հոգևոր աճի համար անհրաժեշտ հարցերի պատասխանները մենք ստանանք ու ստանանք այնպիսի վստահությամբ, այնպիսի հստակությամբ, որ ոչ մի կասկած չմնա, որ աստված այդպես է ուզում, որ լինի։ Սովորաբար ես ասում եմ, որ եկեք կենտրոնանանք տիրոջը հաճելի կյանք ապրելու վրա, եւ կգնանք միասին մի հատ էլ պատասխաններ ծառայություն կունենանք երկնքում, որտեղ Տերը կպատասխանի մեր հարցերին եւ այս բոլոր հարցերը, թե ովքեր են իրենք, ինչու որոշեց մարդկանց չարության պատճառով վերածնի կենդանիներին, այս բոլոր հարցերը միանշանակ կպատասխանվեն, եւ Տերը այնպես կպատասխանի, որ բոլորս կբավարարենք այդ պատասխանը։ Իսկ մինչ դա կենտրոնանանք օգտակար հարցերի վրա եւ գնանք առաջ։ Հայկանույցն է հարցնում, մեր եկեղեցու աշակերտական խմբերից եւս մեկից ժառանգական հիվանդությունները ի՞նչ հետևանքով են լինում։ Ճիշտ է արդյոք, որ անեցքի հետևանքով է։ Նախապես շնորհակալություն։ Ժառանգական հիվանդություններ, գենետիկական հիվանդություններ կան, որոնք փոխանցվում են ժառանգական կերպով։ Սրանք ֆիզիկապես մարդու գենի աղավաղման արդյունք են։ Կան ժառանգական հիվանդություններ, որոնք այդքան էլ գենետիկայի հետ կապված չեն, ուղղակի այսպես թվում է, թե պատահաբար մեկը մյուսով փոխանցվում է, այսինքն հայրը ուներ, որդին ունի, մայրը ուներ, աղջիկը ունի, սա գենի հետ կապված չի եւ գենի միջոցով չի գալիս, այլ կարծում եմ, որ հենց սա է այդ անեցքի հետևանքը, որովհետեւ որքան էլ մարդու մտքին անընդունելի լինի, 10 պատվիրաններից երկրորդը, որը վերաբերվում է կռապաշտությանը, ունի իր մեջ պատիժ, բոլոր պատվիրանների խախտումն է իր մեջ պատիժ ենթադրում, բայց երկրորդ պատվիրանը տարբերվում է մյուսներից, որ այդ պատիժը ոչ միայն մարդու վրա է գալիս, այլև գալիս է իր սերունդների վրա, մինչև երրորդ և չորրորդ սերունդ։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ քո տատիկի կռապաշտությունը կարա քո վրա պատիժ բերի։ Այդ նույն պատվիրանի մեջ, սակայն, կա օրհնության խոստումը, որ երբ որ մարդը այս մեղքից ազատագրվում է, այսինքն ոչ թե կռապաշտության մեջ է ապրում, այլ աստվածպաշտության կյանքին է գնում, կրկին օրհնություն է գնում սերունդներին, այսինքն կրկին դա տարածվում է սերունդների վրա, եթե անեցքի պարագայում, եթե պատժի պարագայում դա գնում էր մինչև երրորդ և չորրորդ սերունդ, այդպես է գրված 10 պատվիրանների մեջ, ապա արդարության օրհնությունը գնում է մինչև 1000-երորդ սերունդը, հաստատ Աստված ասում է, ես օրհնելու եմ քո սերունդներին, երբ որ դու կրապաշտության փոխարեն գալիս ես ճշմարիտ աստվածապաշտության։ Եվս մեկ պատգամ եմ ուզում տարածեմ այս առումը, որովհետև դժվար մի հարցի մեջ կարողանամ սրա մասին խոսել ամբողջական, բայց հիշում եմ, որ տարիներ առաջ, հիմա գտնեմ պատգամը, խոսել եմ այս մասին,
Ինչպես փոխել չար ճակատագիրը։ Ինչպես փոխել չար ճակատագիրը թեմայով, խնդրեմ, լսեք այս պատգամը և կտեսնեք, թե ինչպես ենք նաև այն ժառանգական հիվանդությունները, ոչ միայն հիվանդությունները, այլ մարդիկ կան, որ իրենց, այսպես ես ճանաչում եմ այդ ազգի մեջ, ազգը ոչ թե ազգ, այլ այդ տոհմի մեջ, այսպես ասեմ, բոլոր տղամարդիկ երիտասարդ մահանում էին և ապաշխարելուց հետո այդ անեծքի թելը կտրվեց, 40 չէին հասնում տղամարդիկ և ապաշխարությունը կտրեց այդ անեծքը։ Եվ սա մի բան չի, որ գենետիկայով գալիս էր, ինչ-որ դժբախտ պատահար էր տեղի ունենում, հիվանդություն էր լինում, բայց այդպես էր։ Եվ ասես այդ տոհմը, այդ ցեղը անեծքի տակ լիներ և այդ տեղից մի տղամարդ ապաշխարեց և ինքը հիմա էլ 50-ի մոտ է ու ոչ մի խնդիր չկա իր կյանքում։ Եվ սա ապաշխարությունն է, սա երբ որ մարդը այս անեծքի տակ, հիմա ուզում եմ հստակ ասեմ, որ ինչ-որ մեկը չընկնի վախերի մեջ, ասի կարող է իմ տատիկը, այդպես է եղել, ես ինչ իմանամ, տատիկներից մեկը կամ պապիկներից մեկը, ուրեմն երբ որ մենք մեր հոգևոր ընթացքի մեջ, մեր կյանքի ընթացքի մեջ որոշում ենք կայացնում, որ հիմա մեր Տերը Քրիստոսն է, և այս բառերը ասելը շատ հեշտ է, բայց այս բառերը հասկանալը մի քիչ մտածել է պահանջում, ինչ է նշանակում իմ Տերը Աստված է, Տեր Հիսուս, երբ որ մենք ասում ենք Տեր, այսօր շատ տարածված է, մարդիկ արդեն առաջ միայն հոգևորներն էին, այսպես հավատացյալներն էին, այդպես ասում փառք Տիրոջը, հիմա հասարակ մարդիկ էլ են ասում, ասում ես ո՞նց է, ասում է փառք Տիրոջը։ Առաջ, որ այդպես ասում էին, միանգամից մտածում էինք հավատքի մարդա, հիմա արդեն հասկանում ենք, որ ժողովրդի մեծ սովորությունն է դարձել այդպես արձագանքելը։ Երբ որ մեկին ասում ենք Տեր, մենք դառնում ենք իր ծառան, անհնարին է դու լինես Տիրոջ իշխանության տակ, բայց ասես ես ապրում եմ այնպես, ոնց որ ես եմ ուզում, ես ապրում եմ այնպես, ինչպես ես եմ ճիշտ գտնում։ Եթե մեկին Տեր ես ասում, դու դառնում ես իր ծառան։ Եթե որ մեր կյանքում գալիս է այն պահը, որ մենք ասում ենք դու իմ Տերն ես ու իմ Փրկիչն ես, ես հավատում եմ ինչ ես արել խաչի վրա, ես հավատում եմ, որ դու ճշմարիտ Աստված ես, որ մարմին հակար և եկար այս աշխարհ, խոնարհեցրիր քեզ մարդ դառնալու աստիճան, ինչպես Ֆիլիպեցիս թղթում ասում, անգամ ավելի ցածր, որովհետև թույլ տվեց իր, որ մարդիկ ծաղրեն քեզ ու տանջեն քեզ, չարչարեն քեզ, և սա արեց իր հանուն իմ Փրկության, երբ որ մարդը հավատում է սրան և հավատալուց հետո որոշում է կայացնում, որ ապրելու եմ այժմ ոչ թե այնպես, ինչպես ես եմ ճիշտ գտնում, որ ասում են ամեն մարդ իր Աստվածն ունի, ես իմ Աստվածն ունեմ, ես իմ Աստծո ասածով եմ ապրում, ոչ, հիմա ասում եմ ես Աստվածաշնչի Աստծո ասածով եմ ապրելու։ Եթե որ մարդը այս որոշումը կայացնում է իր սրտում, ճանաչել Աստծո խոսքը, ճանաչել Աստծո կամքը և հնազանդվել այդ կամքին, փոխել մտածելակերպը, այդ ժամանակ իր պատկանելությունը, հոգևոր պատկանելությունը փոխվում է։ Գրված է, հավատացյալ Աբրահամը բոլոր հավատացյալների հայրն է։ Քո այսպես հոգևոր տոհմածառը արդեն չի գնում քո հոր, մոր, տատիկ, պապիկների տոհմածառով, որ իրենց կրապաշտության անեց կազդի քո վրա, այլ քո հոգևոր տոհմածառը այժմ Տեր Հիսուսով է գնում, և այսպիսով դու ազատվում ես այն չար ճակատագրից, որը ժառանգել ես քո նախնիներից։ Եվ սա է ապաշխարության հրաշքը, փոխվում է մեր հոգևոր պատկանելությունը, փոխվում է մեր հոգևոր տոհմածառը։ Եվ արդեն մենք դառնում ենք Աբրահամի օրհնության ժառանգորդները, Քրիստոսի միջոցով, Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունելու միջոցով։
Իսկ Տեր Հիսուսը հստակ ասում է. Ասում է, ինչու եք ինձ Տեր ասում, Ուկաս 6-րդ գլուխ 46-րդ խոսք, ինչու եք ինձ Տեր ասում և չեք անում այն, ինչ որ ձեզ պատվիրում է։ Հետո շատ հայտնի խոսքերը, ինձ Տեր, Տեր ասելով չի, որ մտնելու եք երկնքի արքայություն, այլ իմ հոր կամքը կատարելով։ Ահա, այսպիսի որոշումը փոխում է մարդկանց հոգևոր տոհմածառը, և ես նաև վկայ եմ, թե ինչպես են ժառանգական հիվանդությունները դադարել այսպիսի ապաշխարությունից հետո։ Տեսնում եմ, որ YouTube-ում հարցեր ունենք։ Հարց է գրել Արուսը, Մաթևոս 17:10-ը։ Մաթևոս 17:10, տեսնենք ինչ կա ընտեղ, դպիրները չգիտեին այդ խոսքերը, գիտեին, այստեղ ասում է դպիրները ինչու են ասում նախ եղյան պիտի գա, խոսում էին Մեսիայի մասին, դպիրները լավ գիտեին, որ նախ եղյան պիտի գա, նոր Մեսիան պիտի գա, Տեր Հիսուսը աշակերտներին բացատրում էր, որ ինքն է Մեսիան, աշակերտներն էլ ասում էին, իսկ որ դպիրները ասում են նախ եղյան պիտի գա, դա ճիշտ են ասում, Տեր Հիսուսն էլ ասեց, այո, ճիշտ են ասում, բայց եղյան եկավ, 12-րդ խոսքը ասում է, եղյան արդեն եկել է, բայց նրան չճանաչեցին, այսինքն Հովանես Մկրտչի մասին է խոսում, իհարկե հասկանում ենք, որ եղյան չէր, այլ մարգարեությունը եղյայի օծությամբ եկող մեկին նկատի ուներ, որովհետև եղյան այլակերպության լեռան վրա, ես էլ շատ կարևոր է, որովհետև ոմանք այդ վերամարմնավորման ռեինկարնացիայի կողմնակիցներից եղել են, որ ինձ ասել են, տենում ես, եղյան ապրել է, հետո եկել է Հովանեսի տեսքով, իհարկե սա չի համապատասխանում իրականությանը, որովհետև մարգարեությունները իրենք խորհրդանշաբար են ներկայացնում շատ բաներ, և որպիսի մենք չընկնենք այս վերամարմնավորման մոլորության մեջ, երևի հատուկ Աստված այլակերպության լեռան վրա Մովսեսի հետ միասին եղյային էր ուղարկել, որ հասկանանք Հովանեսը եղյան չի, այլ եղյայի օծությամբ մեկն է։ Երբ որ մարգարեն ասել էր առաջ եղյան պիտի գա, հետո Մեսիան, Տեր Հիսուսը ասում է, այո, դպիրները ճիշտ են ասում, բայց իրանք չճանաչեցին, որ Հովանեսն էր եղյայի օծությամբ եկողը։ Կարծում եմ շատ պարզ է։ Հրիպսի մենա հարցնում, շնորհակալ եմ եթերի համար, մի հարց ունեմ, ինչից է, երբ թեկուս Հիսուսի աննլսելիս կամ տալիս ու աղոթելիս անընդհատ հորանջում եմ և աչքերից ես արդյունքները թափվում են։ Այդպես լինում է հավատքի ընթացքի սկզբում և աղոթքի ժամանակ և աստվածաշունչ ընթերցելու ժամանակ, քունն է տանում մարդու, որոշում է, որ ընթերցում է, աչքերը փակվում են, ծանրանում են, լինում է, որ ընթերցում է, ոչինչ չի հասկանում, կամ հորանջում է, կամ արցունք է գնում, սա մի բան է, որը մենք մեր համառությամբ դրական իմաստով հաղթում ենք, ինձ հետ եղել է այդպես, բայց ես ասել եմ, միևնույնն է աղոթելու եմ, միևնույնն է կարդալու եմ, կարդացել եմ, բան չեմ հիշել, կրկին եմ կարդացել, ամիսներ ա տևել, բայց հաղթահարել եմ սա։ Ինձ թվում է, որոշակի ներգործություն կա, որը նման մարդկանց, այդ թվում նաև ինձ, փորձել է հետ պահել աստվածաշնչից, որովհետև շատերը կեսից դադարում են կարդալ, ասում են, ես գիրքը հենց վերցնում եմ, քունը ստանում է, ավել լավա չվերցնեմ։ Ոչ, համառությամբ հաղթահարում ենք դա, և դուք էլ հաղթահարեք, դուք էլ շարունակեք աղոթել, անկախ նրանից կհորանջեք, թե արդյունքներ կգնան, թե քունը կտանի, շարունակեք և կտեսնեք որոշակի ժամանակ անց դա կանցնի։ Հասմիկն է հարցնում, ինձ մի միտք է տանջում, Աստված ասում է աղոթել երկրի ղեկավարի համար, բայց եթե այդ ղեկավարը չարից է ընտրված ու չի ընդունում Աստծուն, ոնց աղոթեմ, այն ժամանակ, երբ որ Պողոս առաքյալը սա
Եվ աստվածաշնչում մեկ տեղ չի դա գրված է, այն ժամանակ ամենաչար ղեկավարներն էին, ասում են, որ Պողոս Առաքյալ, երբ որ դա ասում է, Ներոնն է եղել ամենաչար կայսրն է եղել ղեկավարը, եւ ինքը ասում էր աղոթեք, չէր ասում աղոթեք, որ ինչ ասեմ, իրանց բոլոր չար ծրագրերը իրականանան, իհարկե ոչ, աղոթեք, որ Աստված իմաստություն տա երկիրը ճիշտ կառավարելու, աղոթեք, որ ապաշխարություն տա Աստված այդ մարդկանց, հատկապես եթե շատ չար է այդ մարդը, նշանակում է շատ կարիք ունի աղոթքի, հետո ինչ որ երկրի ղեկավարը, մեզ թվում է, որ երկրի ղեկավարին Աստված չի սիրում, ամենաչար ղեկավարին Աստված սիրում է, ասում է, որ ոչ թե սիրում է, ընդունում է իր արածներն ու ասասները, ոչ, մենք պիտի ուշադիր լինենք, որ երբ որ ասում ենք Աստված սիրում, Աստված ամբողջ մարդկությանն է սիրում եւ այնքան սիրեց աշխարհը, որ իր որդուն տվեց, որ նրանք հավատան ու փրկվեն։ Սա չի նշանակում, որ հավանություն է տալիս աշխարհի արածներին, այլ որ սիրում է, եւ գրված է ամբարիշտի մեռնելը չի ուզում Աստված, այն մարդը, որ շատ չար է ու սաղս, ասենք մտածենք, ասենք այս մարդը, որ մեռնի, հանգիստ կապրենք, ոչ, Աստված ասում է, ես ի տարբերություն ձեզ ուզում եմ, որ ինքը դարձի գա եւ ապրի, դարձի գա եւ ապրի, եւ մենք էլ պիտի աղոթենք, աղոթենք, որ Աստված իմաստություն տա, աղոթենք, որ Աստված ապաշխարություն տա, աղոթենք, որ խաղաղ ապրենք, եւ դա երկրի ղեկավարներից է կախված։ Մենք տեսնում ենք, որ շատ պատերազմներ լինում են ղեկավարների անմիտ որոշումների արդյունքում, և շատ պիտի աղոթենք, ոչ թե հիանանք, ասենք ես ինչ լավն է, կամ ատենք, հակառակ ծայրահեղության մեջ ընկնենք, ոչ, մենք պիտի աղոթենք, մենք պիտի բարեխուսենք, և սա մեր կանչվածությունն է Տիրոջից։ Այստեղ աղոթքի խնդրանք կա, Արսեն Խաչատրյանն է հարցնում. Ճիշտ է, արդյոք հիմա աղոթել հայր մեր աղոթքի խոսքերով ներիր մեզ, ինչպես մենք ենք ներում, երբ Պողոս Առաքյալը ասում է ներեք միմյանց, ինչպես որ Աստված ներեց ձեզ Քրիստոսով։ Գիտեք ինչ, Աստվածաշնչի յուրաքանչյուր խոսքը ճշմարտությունն է, կարող ենք ասել ներիր մեզ, ինչպես մենք ենք ներում, սա չի հակասում Պողոս Առաքյալի խոսքերին, որ ասում են ներեք միմյանց, ինչպես Աստված ներեց ձեզ Քրիստոսով, այսինքն նույնը, ինչպես Աստված ներեց մեզ, մենք պիտի ներենք Տեր Հիսուսը, որ հայր մեր աղոթքը սովորեցրեց, ինքը նաև տվեց այն պատմությունը, որ մեկի պարտքը ներվում է, այն մյուսի պարտքը, այսինքն ներում է, բայց ինքը իր մեծ պարտքը ներվելուց հետո իր հարևանի փոքր պարտքը չի կարողանում ների։ Տեր Հիսուսը սա սովորեցնում էր ներման մասին։ Մեզ մի միլիարդ դոլարի պարտքա ներվել, այդ մի միլիարդ դոլարն էլ չի կարա համեմատի, այդ ուղակի ասում եմ, և պատկերացրեք, պիտի այդ պարտքը չտալու պատճառով հավիտենական պատիժ գար մեր կյանքերում, և հիմա Աստված ողորմած ու ներեց մեզ այդ պատիժը, այդ պարտքը, և դիմացինը կես, չգիտեմ, 50 դոլար է պարտք, ու դու նրան ամեն չարչարանքների ենթարկում ես հոգևոր մտային, չգիտեմ ինչպես, որ քո 50 դոլարը տա, եթե քեզ 1 միլիարդը ներվելա, ինչ դժվար է դու էլ 50-ը ներես, սա նշանակում է, ինչպես Քրիստոս մեզ ներեց, այնպես էլ մենք պիտի ներենք, կամ ինչպես մենք ենք ներում Տեր, այնպես էլ դու ներիր մեզ։ Սրանք տարբեր բաներ են և իրար չեն հակասում, կարծում եմ, և կաղոթենք նաև Սուսաննայի բժշկության խնդրանքի համար։ Անցնենք Facebook-ի հարցերին, շարունակենք ժառանգականության մասին հարցով, հարցը ասեցինք արդեն, հաջորդը Քրիստինան է հարցնում. Արդյոք տեսիլքները Աստծուց են, թե Սատանայից, և արդյոք տեսիլքները կատարվում են։ Ես մի պատգամ էլ տարածեմ երազների մասին, և սկզբունքը շատ նման է, դրանք կարող են լինել Աստծուց, կարող են լինել չարից, կարող են լինել մարդու մտքից,
Եվ մեզ իմաստությունն է պետք հոգևոր աճ, հոգևոր առաջնորդի խորհուրդ, որպիսի մենք տարբերենք դրանք, որովհետև չպիտի կուրորեն ընդունենք ամեն տեսիլք, ամեն երազ, մարդիկ երազ են տեսնում, մեր եկեղեցում կան, որ այսպես երազը տեսնում էին և իրականանում էր, վատ երազ էին տեսնում և իրականանում էր, հետո հավատքի գալուց հետո մենք աղոթում ենք ու իրանց վատ երազները չեն իրականանում, արդեն հասկանում ենք, որ կարա նաև Աստված ցույց տա, ոչ թե որ դա լինելու է, այլ որ դու աղոթես, որ դա չլինի, այսպիսի տեսիլքներ և երազներ են լինում, և այս բնագավառը այնքան զանազան, բազմազան է, որ այդպես մի հարցով, այսինքն մի պատասխանով դժվար է անդրադառնալ, լսեք պատգամը, ինչ են իրենցից ներկայացնում երազները, և նույնը տեսիլքների առումով է ճշմարիտ։ Շատ լավ, հաջորդ հարցը. Հաջորդ հարցը մեզ տալիս է Տաթևը կրակի մկրտության մասին, կրակի մկրտության մասին, քանի որ այս հարցերին արդեն պատասխանել եմ, ինձ շատ հեշտ է կրկին տարածել պատասխանը և ժամանակ հնայել հաջորդ հարցերի համար, խնդրեմ, կրակի մկրտության մասին մի ամբողջ պատգամ կա, երկու տարբերակ կա, բայց ամեն դեպքում անդրադառնամ, անգամ եթե պատգամը տարածում եմ, երկու խոսքով անդրադառնամ, աստվածաբանները երկու մոտեցում ունեն էստեղ, ոմանք ասում են, որ հոգու և կրակի մկրտությունը դա նույն բանն է, և հիմնավորում են իրենց ասացը, որովհետև Սուրբ Հոգու կրակը կա, մի հանգցրեք հոգին արտահայտությունը կա, և այսպիսի մոտեցում կա, որ հոգու և կրակի մկրտությունը դա հենց հոգու մկրտությունն է։ Երկրորդ մոտեցումը կա, որ կրակի մկրտությունը դա չարչարանքների, տառապանքների, հանուն Քրիստոսի նեղություններով, հալածանքներով անցնելու մկրտությունն է, և հիմնավորումը գալիս է նրանից, որ Տեր Հիսուսը, երբ որ Հովանեսի ու Հակոբոսի մայրը մոտեցավ, կամ մյուս կտակարանում, մյուս ավետարանում գրված է, որ հենց իրենք մոտեցան, և այս հարցը տվեցին, ասեցին, ուզում են քո աջ ու ձախ կողմը նստել, և ինքը պատասխանում ա Տերը, թե մկրտություն ունեմ մկրտվելու, արդյոք դուք կարող եք դա անցնել, բնականաբար չարչարանքների ու խաչի մասին էր խոսում Տերը, և նրանք ասում են կարող ենք, պատրաստ ենք, Տեր ասում ա կանցնեք, բայց իմ աջ ու ձախ նստելը ես չեմ որոշում, և այս հատվածի հիման վրա կրակի մկրտությունը որոշ աստվածաբաններ ասում են, որ դա չարչարանքների մկրտությունն ա, քրիստոնեական կյանքում այդ նեղ ճանապարհի դժվարություններով անցնելն ա և հավատարիմ մնալը։ Հիմա նաև երրորդ տեսակետը կա, որ իրականում հոգու մկրտությունը մեզ հենց տանում ա դրան, որովհետև երբ որ զորանում ես հոգով, դու արդեն չես վախենում չարչարանքներից, այսպես երեք տարբեր մոտեցումներ կան, իրականում իմաստային առումով այս վերջինը, որ երկուսը միացնում ա իրար, կարծես ավելի տրամաբանականը, բայց ամեն դեպքում լսեք պատգամը, և ընդեղ մեկ ժամ Պենտեկոստեի քարոզնա, որ դրա մասին եմ խոսում։ Հաջորդ հարցը Տաթևի, ինչ է լինում մարդու հոգու հետ, երբ մարդը մահանում է։ Ես չեմ ուզում իմ տեսակետը ասել, թե ինչ է լինում, ես ուզում եմ մենք աստվածաշնչի տեսակետը վերցնենք, ինչ է լինում մարդու հոգու հետ, երբ մարդը մահանում է։ Մարդիկ ասում են, ոմանք ասում են 40 օր մնում ա երկրի վրա, և չգիտեմ,
Բարեկամները այդպես մտածում են, որ հիմա մեր մահացած հարազատը մեր կողքին է, նայում է, այս անում 40 օր էստեղ է, եւ շատ հոգեորականներ են այդպես ասում։ Ոչ մի հիմնավորում չկա սրան Աստվածաշնչով։ Աստվածաշունչը հետեւյալն է ասում. նախ գրված է, մարդուն տրված է մեկ անգամ մանալ եւ դրանից հետո դատաստան։ Տեր Հիսուսը խոսում է Աղքատ Ղազարոսի պատմության մեջ, որ թե հարուստը, որ մահանում է, թե Ղազարոսը, որ մահանում է, ոչ 40 օր մնում են երկրի վրա, ոչ գնում են հոգիները, ինչպես մոլորություն կա Քավարանի եւ Սպասարանի, ոչ գնում են Սպասարանում սպասում են։ Գիտեք, Տեր Հիսուսը երբեք իր առակներով եւ առավել եւս իր պատմություններով, որովհետեւ Աղքատ Ղազարոսի պատմությունը առակ չի, ինչպես ոմանք ուզում են ներկայացնել, որովհետեւ առակների մեջ Տերը շատ առակներ է ասել եւ առակների մեջ երբեք անուններ չի տալիս Տերը։ Երբ որ անուն է շեշտադրում, ասում է՝ մի մարդ կար անունը Ղազարոս։ Առաքի ժամանակ ասում եմ, մի մարդ կար այգի տնկեց գնաց այստեղ ու անուն չի շեշտադրում, հասկանում ենք, որ սա առակ է, այդ առակի միջոցով ուզում է բան փոխանցի, ճշմարտություն փոխանցի, բայց երբ որ անուն է ասում, հասկանում ենք, որ սա իրական պատմություն է, մի մարդ կար անունը Ղազարոս, աղքատ էր, հարուստն էլ կար, անիրավ կյանքով էր ապրում, հարուստը որ մահացավ, ի՞նչ եղավ իր հոգին։ Տեր Հիսուսը ասում է, քանի որ անիրավ կյանքով էր ապրում, իր հոգին գնաց դժոխք եւ կրակի մեջ տանջվում էր։ Երբ որ Տեր Հիսուսը խոսում է դժոխքի մասին, կրակի մասին, եւ խոսում է, որ մահանալուց հետո հրեշտակները իրան տարան, այնտեղ հրեշտակները մյուսին տարան Աբրահամի մոտ, այսինքն Ղազարոսն էլ արդար կյանքով էր ապրում, թեև աղքատ էր, հարուստի սեղանի փշրանքներից էր օգտվում, ավելացածներ ուտում, հիվանդ էր, բայց արդար էր, եւ քանի որ արդար էր, գնաց Աբրահամի գոք կոչված տեղը։ Եվ հասկանում ենք, որ մարդու հոգին մահանալուց հետո գնում է կամ դրախտ, կամ դժոխք։ Ո՞վ է որոշում դատաստանը։ Մարդու հոգին մահանալուց հետո կանգնում է դատաստանի եւ որոշվում է եւ անմիջապես գնում է դրախտ կամ դժոխք եւ չի սպասում սպասարանում, այդպիսի գաղափար չկա։ Տեր Հիսուսը խաչի վրայի ավազակին, որ ապաշխարեց, չասեց, հիմա քեզ կուղարկեմ սպասարան, քանի որ հավատացիր, հետո դարերի վերջում կլինի դատաստանը եւ դու կգաս դրախտ։ Ասեց ոչ, այսօր ինձ հետ դրախտում կլինես, այսօր ինձ հետ դրախտում կլինես, նշանակում է այսօր։ Ահա թե ինչ է լինում մարդու հոգու հետ։ Մարդը մահանալուց հետո կանգնում է դատաստանի, եւ եթե ունեցել է երկրային կյանքում հավատք Աստծո հանդեպ, հավատք Աստծո խոսքի հանդեպ, հավատք Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ եւ նրա խաչի վրա կատարած զոհի հանդեպ, հավատք այն խոսքի հանդեպ, որ Քրիստոս մեր մեղքերի համար խաչվեց, մեր մեղքերի պատիժը կրեց, որ մենք մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, եթե ունենք այս հավատքը, եւ այս հավատքը, ինչպես Հակոբոս առաքյալն է ասում, մեռած հավատք չի, այսինքն մեռած հավատքը ո՞րն է, այն հավատքը, որ մենք ասում ենք հավատում ենք, բայց այդ ասածներին, որ Տերը մեզ ասում է, չենք հավատում, համաձայն չենք Աստծո հետ, որ ասում է այսպիսի կյանքով պիտի ապրես, համաձայն չենք, մենք ասում ենք ոչ, ես քեզ կհավատամ, բայց ես ապրելու եմ իմ ուզած կյանքով, քո ասած կյանքով հնարավոր չի ապրել, այսինքն մենք Աստծուն ասում ենք, դու այդքան խելացի չես, որ հասկանաս, որ այդ քո ասածներով հնարավոր չի ապրել, այսպիսի մարդը դժոխք է գնալու, որտեղ Աստծուն վիրավորում է, Աստծուն ասում է, դու ինձանից մի բան ես պահանջում, որ ես չեմ կարող անել, հնարավոր չի հավատացյալի կյանքով ապրել, հնարավոր չի, Աստված էլ ասում է, հնարավոր է, եւ երկնքի արքայություն կմտնեն նրանք, ովքեր իմ կամքը կատարում են, ոչ ինձ Տեր ասելով, ոչ
դավանել հռչակելով, որ դու փրկված ես, ոչ, իմ հոր կամքը կատարողները կմտնեն երկնքի արքայություն, վերջ, վերջակետ, այստեղ է վերջակետ դնում Տերը, չկա փրկության ուրիշ ճանապարհ, ի՞նչ է լինում մարդու հոգու հետ, երբ նա մահանում է, կանգնում է դատաստանի և որոշվում է նրա հավիտենական ճակատագիրը, եթե հավատացել է, եթե հավատացել է Աստծո խոսքին և կատարել Աստծո կամքը, գնում է դրախտ, եթե իր պատկերացրած Աստծուն է պաշտել, որը չի համապատասխանում Աստվածաշնչի Աստծու հետ, այդ կրապաշտության համար և մեղքի կյանքի համար և Քրիստոսին չհավատալու համար գնալու է դժոխք, ահա թե ինչ է լինում մարդու հոգու հետ, և մենք սա այսպես ներկայացնում են, բայց մենք մեր ամբողջ ծառայությունը, Քրիստոսի հանձնարարությունը կայանում է նրանում, որ մենք գնանք ու մարդկանց ասենք ճշմարտությունը, որովհետև երբ որ մարդը մահանում է, իր համար այլևս փրկություն չկա, քանի դեռ ապրում է, ինքը կարա որոշի, ինքը կարա փոխի իր ընթացքը, ինքը կարա երկնքի արքայության բաժին դառնա, մահանալուց հետո որքան կուզեք աղոթեք, արդեն հույս չկա, և այս մասին հենց Տեր Հիսուսն էր սովորեցնում, երբ որ այս հարուստը խնդրում է Աբրահամին, Աբրահամը մերժում է իրան, ասում է ընդամենը մի փոքր շատ բան չեմ խնդրում, Ղազարոսին ուղարկի, թող իմ շուրթերը թրչի, ահա որ այս տանջանքը, Աբրահամը ասում է անհնար է, դու քո մխիթարությունը երկրի վրա ստացել ես, դու որոշեցիր երկրի վրա վայել ես կյանքը, իսկ Ղազարոսը նեղություններով անցավ և հիմա այստեղ մխիթարվում ես, դու այդտեղ տանջվում ես, և տեսնում ենք, որ հարուստը տեսնելով իր վիճակի անելանելիությունը խնդրում է Աբրահամին իր եղբայրների համար, որոնք իր պես չար կյանքով էին ապրում երկրի վրա, և Աբրահամը կրկին մերժում է, ասում է ոչ, որովհետև հարուստը խնդրում էր, ասում էր Ղազարոսը, որ հարություն առնի, գնա իրանց վկայի, ինչ այստեղ կատարվում, կհավատան, Աբրահամը ասում է ոչ, իրանք ունեն Աստծո խոսքը, Մովսեսը և Մարգարեները, այսինքն Աստվածաշունչը ունեն, եթե Աստծո խոսքին չեն հավատում, ոչ մի հրաշքի պատճառով չեն ապաշխարելու, Ղազարոսը, որ հարություն առնի, կարող է հիանան, բայց չեն ապաշխարի, կարող Ղազարոսի կենացը խմեն ու քեֆ անեն, բայց չեն փոխի իրանց ընթացքը, եթե խոսքին չհավատան, Աստվածաշունչը ասում է հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից, ոչ հեքիաթներից, ոչ առասպելներից, ոչ ավանդություններից, ոչ էլ հրաշքներից, Աստծո խոսքից, Աստծո խոսքին կհավատանք, կփրկվենք, չենք հավատա, դժոխք կգնանք, և մենք այսպես աղաչում ենք ձեզ, որ հավատակ Աստծո խոսքին, որ մահանալուց հետո հոգիները մեր և ձեր փրկություն ունենան, հավատանք Աստծո խոսքին, հավատանք Տեր Հիսուս Քրիստոսին, հնազանդվենք նրան և մեր հնազանդությամբ ցույց տանք մեր հավատքի կենդանի լինելը, շնորհակալ եմ ձեր հարցերի համար, Աստված օրհնի, հաջորդ հարցը Արևիկն է տալիս. Եթե մարդը հոգևոր կուրություն ունի կամ դիվային ազդեցության տակ է, ոչինչ չի տեսնում ու չի տարբերում, ճիշտը և սխալը, նա մեղքի մեջ է, արդյոք Տերը նրան կպատժի, եթե դիվային ազդեցության տակ է, իսկ մարդը դիվահար է, սա ուրիշ բան է, հոգևոր կուրությունը սա ուրիշ բան է, եթե մարդը ընդհանրապես չի տիրապետում իր կամքին, ես նույն դասակարգման մեջ անգնում, որ օրինակ չծնված երեխան մահացավ կամ երեխան փոքր հասակում մահացավ, որ չէր կարա տարբերեր, Աստվածաշունչը հստակ չի խոսում նման մարդկանց կամ թեկուզ մեծ տարիքում մենք այցելել էինք Մանկատուն Գյումրիում և ընտեղ մեծ տարիքի մարդիկ կային երեխաներ չէին, որոնք ապրում էին, բայց ոչ մի գիտակցություն, այսպես գիտակցություն ունեին, բայց միտք չունեին, որ աշխատեր, և նման մարդկանց փրկության հարցում Աստվածաշունչը հստակ անդրադարձ չունի, միայն մենք մի բան հստակ վստահ կարող ենք ասել, որ Աստված արդար է,
Եվ նման մարդկանց դատաստանի ժամանակ կտեսնենք Աստծո արդարությունը։ Սա վստահաբար կարող եմ ասել, որ մենք տեսնենք այդ մարդկանց վերջնական ճակատագիրը, մի բան բոլորով համաձայնվելու ենք, Աստված արդար է։ Եկեք այսքանով սահմանափակվենք այս թեման, իսկ եթե մարդը հոգևոր կուրության մեջ է, սա ուրիշ բան է։ Հոգևոր կուրություն ունեցողներին Աստված ուղարկում է իր լույսը։ Երբ որ գնում ես մարդուն եւ խոսում ես Քրիստոսի լույսն ես ուզում տանես, գրված է, որ Սատանան այս աշխարհի անհավատների սրտերը կուրացրեց, որ նրանց վրա չծագի Քրիստոսի ավետարանի պայծառ լույսը։ Հիմա Սատանան կուրացրել է, լույսը գալիս է։ Եվ կարծում եմ, որ այդ հոգևոր կուրությունը ինքը մարդու ընտրությունն է։ Որ երբ որ դու լույսը տանում ես, ինքը մերժում է, ինքը գիտի, որ դա լույս է, բայց ինքը ընտրում է կուրությունը, ինքը ընտրում է խավարը։ Սրա մասին Տեր Հիսուսն էր խոսում, ասում էր՝ լույսը եկավ աշխարհ, ինչով անես 3:16-ից հետո է սա գրած։ Ասում է՝ լույսը եկավ աշխարհ, բայց մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին։ Որովհետև լույսին եկողը պիտի իր գործերը բերի լույսի մեջ։ Իսկ մարդը չի ուզում, շատ եկեղեցի եկող մարդիկ խավարի մեջ են ապրում, որովհետև իրենք ծածու կյանք ունեն, որ այդ ծածու կյանքում մեղքեր կան եւ չեն բերում լույսի մեջ, որ ապաշխարեն։ Եկեղեցի գալով չկա փրկություն։ Շատ հոգեվոր կուրություն ունեցողներ կան եկեղեցիներում։ Եվ ասել, բա մենք կույր ենք, հապես լույսը եկավ, լուսավորեց ձեզ, բայց դուք աչքներդ փակեցիք։ Սա ուրիշ բան է։ Այն մարդիկ, որ ֆիզիկական խնդիրներ ունեն, մտային խնդիրներ ունեն եւ չեն կարողանում տարբերել լույսը խավարը ինչ է, սրանք ուրիշ դասակարգ են։ Բայց այն մարդիկ, ովքեր երբ որ Քրիստոսի լույսը գալիս է, խոսում ես, ասում ես, ախպեր ջան, մի խոս այմ հետ։ Ես չեմ ուզում։ Դու հավատացել ես գնա քո ճանապարով, ես ընտրել եմ այս ճանապարհը, ես ապրում եմ սենց, ոնց որ ուզում եմ։ Այս մարդը հոգևորապես կույր է, բայց իր կուրության համար պատժվելու է, որովհետև ինքը որոշեց մնա կույր։ Աստված ուզում էր բժշկեր իր կուրությունը, բայց ինքը նախընտրեց խավարը։ Այս մարդիկ պատժվելու են։ Հաջորդ հարցը Շող Զաքարյան անունով մեր ունկնդիրն է տալիս, Մաթեոսի ավետարանի 5-րդ գլխի օրենքի ճշմարիտ ուսուցումը, ուսուցման մասի հետ կապված 5-րդ գլխի 17-ից 48 խոսքերում օրենքի ճշմարիտ ուսուցումներ։ Այստեղ Տեր Հիսուսը համեմատում է 5 տակարանի օրենքի տարերը իր խոսքի հետ։ Եվ մենք տեսնում ենք, թե որքան տարբեր են դրանք։ Օրինակ, մեր թշնամիների հանդեպ հատվածում ավելի կտրուկ ու հակասական են այդ տարբերությունները։ Հին օրենքը՝ աչքի դեմ աչք, կատամի դեմ ատամ, ըստ Հիսուսի չարին հակառակ մի կանգնիր, այլ ով քո ծնոտի աչք կողմին ապտակի, մյուս կողմն էլ նրան դարձրու։ Մյուս օրինակը՝ հին օրենքը՝ պիտի սիրես ընկերոջդ եւ պիտի ատես թշնամուդ, ըստ Հիսուսի սիրեք ձեր թշնամիներին, օրհնեք ձեզ անիծողներին, բարի կարեք ձեզ ատողներին եւ աղոթեք ձեզ չարչարողների ու հալածողների համար։ Հարցը կայանում է նրանում, որ ինչի հիման վրա այդքան արտահայտիչ տարբերությունը հին եւ նոր խոսքերի միջև, չէ՞ որ եւ Աստծո որդին Հիսուս Քրիստոսն է եւ ինքը Տեր Հիսուսն է ասում, իմ հոր խոսքով եւ կամքով եմ ասում եւ անում ամեն բան։ Նախապես շնորհակալություն, շնորհակալ ենք շատ լավ հարցի համար։ Այո, Տեր Հիսուսը եկավ եւ որոշակի օրենքներ կար, որ փոխեց։ Այս հատվածում Տեր Հիսուսը չի ասում, թե ինչի է փոխում այդ օրենքը։ Ինքը ասեց, ես եկա, որ օրենքը կատարեմ եւ ոչ թե մերժեմ օրենքը։ Հասկանում ենք, որ ինչ որ բացատրության կարիք կա այստեղ, եւ այդ բացատրությունը Տերը տալիս է մեկ ուրիշ փոփոխության ժամանակ, որ անում է Մովսեսի օրենքի մեջ։ Դա խոսքը վերաբերվում է ամուսնալուծությանը։ Երբ որ ամուսնալուծության մասին եկան եւ հարցրեցին, Տեր Հիսուսը ասեց, Աստված ատում է ապահարզանը։ Աստված չի սիրում, երբ որ մարդիկ ամուսնալուծվում են, երբ որ ընտանիքը քանդվում է։ Եվ ասեց, որ եթե
ամուսնալուծությունը տեղի ունենում ցանկացած պատճառով, բացի մեկից, բացի շնության պատճառից, միակ պատճառն է, որ ընդունելի ամուսնալուծությունը, ցանկացած պատճառով ամուսնալուծությունը շնություն է համար։ Եվ սա լսելով հարցրեցին Տեր Հիսուսին, ասեցին, բա այդ դեպքում Մովսեսի օրենքը ինչու էր հակառակը ասում, որովհետև Մովսեսի օրենքը ասում էր, եթե ուզում ես ամուսնալուծվես, երբ քո կինը նորմալ կին է, այսինքն շնության մեջ չի, որովհետև այն ժամանակ շնության մեջ լինողին ուղղակի մահապատիժ էր, հիմա ուզում ես ամուսնալուծվես, թուղթ ես տալիս, որպեսզի մարդիկ իմանան, որ այս կինը նորմալ կին է, ուղղակի այդպես չեք հասկացել իրար, կոպիտ ասած չեք հարմարվել եւ ամուսնալուծվել եք։ Տեր Հիսուսը ասեց այստեղ, երբ որ Տեր Հիսուսի պատասխանը լսում ենք, հասկանում ենք նաեւ այս մյուս տարբերությունների պատճառը հին եւ նոր ուղտերի միջեւ։ Տեր Հիսուսը ասեց, այն ժամանակ Աստված այդ օրենքները տվեց ձեր խստասրտության պատճառով, այսինքն երբ որ Մովսեսի ժամանակ գար եւ իր ամբողջական ճշմարտությունը հայտներ ձեզ, դուք ունակ չէիք լինելու այդ ճշմարտությունը ապրել, անգամ Մովսեսի տված այդ միջանկյալ օրենքը, որը ճակերտավոր այսպես վայրենի ժողովրդին դարձրեց քաղաքակիրթ ժողովուրդ, անգամ դա չկարողացաք պահեիք, եւ եթե Աստված ամբողջականը ձեզ փոխանցեր, ընդհանրապես դուք չեիք հասկանա ինչ է դա նշանակում։ Եվ դարերի ընթացքում Մովսեսի օրենքը, Պողոս Առաքյալը շատ լավ ասում է, դաստիراك եղավ, դաստիراكեց մարդկանց, հասցրեց այնտեղ, որ Աստված իր որդուն ուղարկեց, արդեն ոչ թե միջանկյալ օրենք տվեց, որ վայրենի ժողովրդին մի քիչ դաստիراكի, այլ տվեց ամբողջական ճշմարտությունը ամբողջ մարդկության համար։ Եվ Մովսեսի օրենքը դաստիراكեց ու հասցրեց այնտեղ, որ Տեր Հիսուսը եկավ ու ասեց, Աստված այդ ապահարզանի օրենքը տվեց, որովհետև դուք խստասիրտ ժողովուրդ էիք այն ժամանակ եւ չէիք կարող սա անել, բայց հիմա ձեզ ասեմ ճշմարտությունը, չի պիտի ամուսնալուծվեք։ Եվ դա մեղք է համարվում։ Մի պատճառ կա միայն, երբ որ շնություն է գործում ամուսիններից մեկը։ Եվ այո, նաեւ խոսեց շնության մասին, խոսեց, որ եթե առաջ շնությունը միայն ֆիզիկական ակտներ համարվում շնություն, հիմա մտքով ցանկանալը շնությունն է, սպանության մասին խոսեց, ասեց, եթե առաջ մարդուն կյանքից զրկելն էր սպանություն, հիմա այդ ցանկությունը քո սրտում ունենալը արդեն իսկ սպանության մեղքը համարվում, եւ օրենքը շատ խստացրեց, շատ դժվարացրեց։ Եթե ոմանք ասում են Քրիստոսը օրենք, մենք օրենքի տակ չենք, մենք օրենքի տակ չենք նշանակում է մենք Մովսեսի օրենքի տակ չենք, երբ որ ամբողջ նոր կտակարանում գրված է դուք օրենքի տակ չեք, ի նկատի չունի Քրիստոսի օրենքը, ի նկատի ունի Մովսեսի օրենքը, եւ մենք օրենքի տակ ենք, բայց մենք Քրիստոսի օրենքի տակ ենք, եւ Պողոս Առաքյալը հստակ ասում է այս մասին, ասում է, ես Քրիստոսի օրենքի տակ եմ։ Քրիստոսի օրենք նշանակում է Քրիստոսի միջոցով մեզ հայտնված Աստծո կամքը։ Եվ այո, սրանք օրենք են։ Որ ասում է, աղոթեք ձեր թշնամիների համար, օրհնեք ձեզ անիծողներին, սա օրենք է։ Սա Քրիստոսի օրենքն է։ Իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, սա Քրիստոսի օրենքն է։ Եվ օրենք բառը այդ մարդիկ չեն հասկանում, որովհետև Պողոսի թղթերում շատ կա, որ օրենքի տակ լինելը բացասական է, ցույց տալիս, բայց պիտի հասկանանք, դա պարզ մեկնաբանության գիտելիքների բացակայությունն է, որ չենք հասկանում, որ սա Մովսեսի օրենքի մասին է, որովհետև հայտնվել էին մարդիկ եկեղեցիներում, որ պարտադրում էին Մովսեսի օրենքը պահել։ Իսկ շնորհքի տակ լինողները Քրիստոսի օրենքի տակ են, սա հստակ Աստվածաշնչում։ Պողոս Առաքյալը սրա մասին խոսում է։
Եվ Քրիստոսի օրենքը տարբերվում է Մովսեսի օրենքից, շատ ավելի բարդ է, քան Մովսեսի օրենքը, բայց միևնույն ժամանակ Աստված փոխեց պահանջը։ Ասեց, ես հիմա քեզանից պահանջում եմ, որ դու հավատաս։ Հավատաս եւ համաձայնվես ինձ հետ։ Իսկ եթե քո ուժերը չի բավականացնում այդ օրենքը պահելու համար, ես իմ Սուրբ Հոգին եմ ուղարկել։ Շնորհ եմ տալիս քեզ, օգնություն եմ ուղարկում երկնքից, որպեսզի դու կարողանաս Քրիստոսի օրենքը պահել, որը Հակոբոս առաքյալը նաև թագավորական օրենք է անվանում։ Արքայության օրենք։ Մենք օգնություն ենք ստանում երկնքից, երբ որ մենք հավատում ու համաձայնվում ենք Քրիստոսի ուսուցումների հետ եւ ասում ենք, Տեր, իմ ուժերը չի բավականացնում, ես իմ մարդկային հնարավորություններով չեմ կարող սա պահել։ Զորացրու ինձ եւ Սուրբ Հոգին գալիս է ու բնակվում է մեր մեջ եւ զորացնում է մեզ, որ այս տաճարը սուրբ պահենք, Աստծո կամքին հնազանդ կյանք ապրենք։ Հասա քրիստոնեության հրաշքը։ Եթե Մովսեսի օրենքը նայում էր գործերին, Հիսուսի օրենքը նայում է վերաբերմունքին։ Դու ինչպես ես վերաբերվում Աստծո խոսքին։ Տեր Հիսուս ասեց, եթե ինձ սիրում եք, պահեք իմ պատվիրանները։ Տերը ունի պատվիրաններ, թե չունի։ Հովհանես Ավետարան 14-րդ գլխում պարզ ասեց, եթե ինձ սիրում եք, պահեք իմ պատվիրանները, չասես պահեք Մովսեսի պատվիրանները, ասես պահեք իմ պատվիրանները։ Տերը ունի պատվիրաններ։ Նոր կտակարանը լի է Քրիստոսի օրենքով։ Եվ ասում է, եթե ինձ սիրում եք, կպահեք։ Վերաբերմունքի ուխտ է, նոր ուխտը։ Եթե դու սիրում ես, եթե դու ձգտում ես պահես եւ չի ստացվում, Աստված դա օրենքի խախտում չի համարում, այլ քեզ զորացնում է, որ քո ցանկությունն ու ջանքը դառնան կյանք, ունենան իրենց պտուղները։ Ահա, այս ամբողջ հրաշքը նոր ուխտի կայանում է հենց սրանում, ավելի բարթացնելով օրենքը, Աստծո ամբողջական կամքը հայտնելով, Տեր Հիսուսը նաև հոգ տարավ, որ գնա երկինք եւ Սուրբ Հոգին ուղարկի, որ կբնակվի մեր մեջ եւ կզորացնի մեզ այդ կամքը կատարելու հարցում, որ մենք մեր մարդկային հնարավորություններով իզորու չենք կատարել։ Տերը օգնի եւ առաջնորդի մեզ, որ կարողանանք հնազանդվել Տիրոջը։ Փառքասուն, Հասիկ Հով աննով օգտատերն է գրում YouTube-ում, ինչպես հասկանալ ճիշտ եկեղեցի ես հաճախում, թե ոչ, որ չշեղվենք, ապրում ենք Հայաստանից դուրս։ Շատ պարզ կարող եք քննել Աստվածաշնչով, բայց եթե ունեք հոգևոր օգնության կարիք, ես իմ հոգևոր ծառայության սկզբում այդպես խոստացել եմ Աստծուն, որ լինեմ հասանելի հովիվ, չնայած որքան ծառայությունները շատանում է, այնքան բարթանում է սա, բայց ամեն դեպքում իմ ցանկացած տեսանյութի մեջ կա ինձ հետ կապվելու կոնտակտների տվյալները, եւ հիմա նաեւ գրեմ իմ հեռախոսը, որ կարող եք կապ հաստատել եւ Viber-ով, WhatsApp-ով, Telegram-ով գրել եւ ես կփորձեմ ձեզ օգնեմ։ Հիմա գրեմ։ Բայց ամեն ցանկացած տեսանյութի տակ կա ինձ հետ կապվելու միջոցը։ Խնդրեմ, կկապվեք, ձեզ փորձեմ օգնել, որպեսզի քննեք, ինչպեսի եկեղեցիք հաճախում։ Հաջորդ խոսքը Սուսանն է մեզ տալիս, ծննդոց 3:22-24 հատվածն է, Ադամը դարձավ իբրև մեզնից մեկը, բարին եւ չարը իմացող, այժմ միգուցե իր ձեռքը մեկնի կենաց ծառից առնի եւ ուտի եւ հավիտյան ապրի, ուստի Տեր Աստված դուրս արեց նրան
Եթե մի պարտեզից որպիսի մշակի հողը, որտեղից առնվել էր, և արտաքսեց Ադամին և Եդեմի պարտեզի դիմաց դրեց քերովբեներին, և ամեն կողմ դարձող բոցեղեն սուրը կենաց ծառի ճանապարհ հսկելու համար։ Խնդրեք, խոսեք կենաց ծառի մասին, ինչի մասին է խոսքը։ Ինչ է կյանքի ծառը։ Շատ մեկնաբանություններ կան այս առումով, բայց եկեք տեսնենք ինչ է ասում Աստվածաշունչը, լավ։ Ոնք ասում են Հիսուսն է կյանքի ծառը եղել են ժամանակ, մի խոսքով ոմանք ասում են փոխաբերական իմաստով ասա, կյանքի ծառը նկարագրվում է որպես մի ծառ, որի պտուղը ուտում էին և հավիտյան ապրում են, այսինքն եւ քանի դեռ մարդը ուտում էր այդ պտուղը, ինքը չէր մահանալու, մահը չէր տիրում իր վրա, բայց որպիսի Աստծո երկու օրենքները իրար չհակասեն, որովհետև մեղքը իր մեջ մահ է պարունակում, և Ադամն ու Եվան մեղք էին գործել, և Աստված ասել էր, եթե ուտեք այդ ծառից մեռնելու եք, իհարկե Սատանան հնարամիտ ձևով խաբեց, և ասեց, ուտեք, կերեք, և տեսեք, որ չեք մեռնի։ Կարծում եմ, Ադամն ու Եվան մահանալուց հիշել են Սատանայի այս խոսքերը, որովհետև իրենք պիտի հավիտյան ապրեին, բայց մահացան։ Հիմա քանի դեռ ծառից ուտելու էին, կյանքի ծառից, իրենք չէին մահանալու, բայց մեղքի պատճառով արտաքսվեցին Եդեմի պարտեզից, որպիսի չուտեն այդ ծառից, և քերովբեներին դրվեց, և բոցեղեն այդ սուրը ամեն կողմ դարձող, որ իրենք շատ ուզեին էլ մոտենալ կյանքի ծառից, չէին մոտենալ, որովհետև եթե ուտեին, արդեն երկու օրենքները բախվելու էին իրար, մեղք գործողը հավիտյան ապրելու էր, սա անհնարին է, մեղք գործողը մեղքի պատիժն է ստանում, մեղքի վարձքը մահն է, և հենց այստեղ է, որ մենք հասկանում ենք Տեր Հիսուսի զոհի ամբողջ մեծությունը, ինքը մեր մեղքերը վերցրեց իր վրա, և ինքը մեր մահը, մեր պատիժը, մեր անեծքը, մեր չարչարանքը ճաշակեց, կրեց, որպիսի իրեն հավատալով մենք ազատ լինենք մեղքի հետևանքներից, և մեր մեղքերը ներվում են հենց այս հիմքի վրա, որ Տերը մեր փոխարեն արդեն իսկ վճարել է, արդեն իսկ պատժվել է, բայց այս վճարը չի ազդում բոլոր մարդկանց վրա, թեև բոլոր մարդկանց համար է, այլ միայն Քրիստոսին հավատացողների, այն էլ ոչ թե ասողների, որ հավատում են, այլ սրտանց հավատացողների, որոնց փոխված կյանքն է ցույց տալիս, որ իրենք հավատացել են։ Հովանեսը շատ լավ ասում էր մկրտվողներին, ասում էր, եկել եք մկրտվելու որինչ, որ գալիք դատաստանից, փախչեք, չեք փախչելու միայն մկրտությունով, ապաշխարության արժանի պտուղ բերեք ձեր կյանքում, եթե որ մենք այդ պտուղները չունենք, այսինքն մեր փոխված կյանքը չի խոսում Քրիստոսին հնազանդ լինելու մասին, մենք ինչ ուզում ես եկեղեցում ամենաբարձր պաշտոնը զբաղեցրու, ուզում ես ամենաշատ մարդիկ ապաշխարեն քո միջոցով, գործերով չկա փրկություն, եւ մենք երկնքում կրկին տեսնում ենք կյանքի ծառը, այ երկին գնացողները կրկին օգտվելու են այդ ծառի պտուղներից, և լինի սա խորհրդանշաբար, թե լինի իրական ծառ, որ միլիարդավոր մարդիկ մոտենալու են ու պտուղ են ուտելու են, տեղ իրանց տերևների մասին է խոսում, որ տարբեր ազգերը բժշկվելու են, իհարկե որոշ թարգմանությունների մեջ հեթանոս է գրած, բայց հեթանոս և ազգ բառը նույնն է, ուղղակի թարգմանության խնդիր է, հեթանոսը կրապաշտը չի կարա բժշկվի և երկնքում չի լինելու, որ այդ ծառի տերևը բժշկի, այլ ազգերը բժշկվելու են, ազգերը Քրիստոսով կյանք են ստանալու, փրկություն են ստանալու։ Ինչ է կյանքի ծառը, ինչպիսի տեսք ունի, ինչ պտուղ է տալիս, այս հարցերին ես չեմ կարող պատասխանել, փոխաբերական իմաստ ունի, թե իրական իմաստ ունի, այս հարցին ևս չեմ կարող պատասխանել, բայց մի բան կարող եմ ասել, մեղքը
մեզ հեռացնում է։ Մեղքի պատճառով մենք կտրվում ենք այդ ծառից, իսկ ապաշխարությունը ճանապարհ է բացում դեպի այդ ծառը։ Կարծում եմ այսքանը բավարար է, որպեսզի մենք հասկանանք և ոչ թե հենց ծառի վրա կենտրոնանանք, այլ կյանք տվողի վրա կենտրոնանանք։ Լիանանա հարցնում, բարև ձեզ արմեն եղբեր, խնդրում եմ ասեք, արդյոք մարդը, ով իր մի արարքով գայթակղություն է դարձել մի չափաշխարած մարդու համար, ունի ներում, իհարկե ունի ներում, անգամ եթե մի մարդու համար չի դարձել, բայց հազարավոր մարդկանց համար է դարձել, ունի ներում, սա մեծագույն մեղք է, որի մասին խոսվում է Մաթեոսի ավետարան 18-րդ գլխում, և եթե մարդը չափաշխարի, տեսեք, Տեր Հիսուսը սկզբում պատմում է գայթակղություն լինող մարդու մասին և ասում է, ավել լավ էր այդպիսի մարդը ծնված չլիներ, բայց հետո խոսում է, թե ինչպես մենք պիտի վերաբերվենք այդպիսի մարդու։ Այսինքն, ասում է, եթե մեկի դեմ մի բան ունես, հենց նույն գայթակղությունների համատեքստում ասա ասվում, եթե մի բան ունես մեկի դեմ, գնա խոսի իր հետ, երբ որ դու և նա առանձին եք։ Իսկին մարդը ապրում է մի կյանքով, եկեղեցի է գալիս, հավատացյալ է, բայց ապրում է մի կյանքով, որ թե եկեղեցու ներսում, թե եկեղեցուց դուրս, գայթակղությունը և մարդիկ փոխանակ հավատացյալին տեսնելով ուզենան նմանվել և այդ աստծուն, որը իր աստվածն է, իրենք էլ պաշտեն, հավատացյալին տեսնելով ասում են, եթե ես հավատացյալ, ես ընդհանրապես չեմ հավատում աստծուն։ Ես այմ ականջները շատ են լսել այդպիսի բառեր, հավատացյալը ագահա, հավատացյալը պիղծը, հավատացյալը մարդկանց վնասումը և չշարունակեմ, որովհետև շատ երկար կարամ թվարկեմ և շատ-շատ են գայթակղությունները մեր շրջապատում, բայց Տեր Հիսուսն ասում է, այդպես արեք, գնացեք ու խոսեք իրանց հետ, եթե քո ասածները չընդունի, եվս մեկ հոգու վերցրա, երեքով գնացեք խոսեք, եթե կրկին չընդունի, եկեղեցու առաջ հայտարարեք, եթե էլի չընդունի, եկեղեցու ամբողջ եկեղեցու խրատներն ու հանդիմանությունն էլ մերժի, ձեզ համար լինի հեթանոս ու մաքսավոր, նա այլևս ձեր քույրը կամ եղբայրը չի։ Եվ Տերը ուսուցանում է, որ իսկ եթե ընդունի, իսկ եթե զգա իր սխալի և ապաշխարի, ընդհանրապես մի կանոն կա, մի օրենք կա, որ Տեր Հիսուսը հստակ ասում էր, ասում էր, եթե ապաշխարեն, ներելու եմ։ Ես միշտ ասում եմ, եթե դուք ուզում եք իմանաք, այդ աններելի մեղքը գործել եք, թե ոչ, մի բանալի կա, որ աստվածաշունչը մեզ տալիս է, ու հստակ բանալի է դա, եթե ինչ-որ մեկը որոշակի ժամանակ եկեղեցում է եղել, հետո հեռացել է, և հիմա կարդալով աստվածաշնչի խոսքերը մտածում է, որ ինքը այդ աններելի մեղք է գործել իր համար, իր ապաշխարություն չկա, այդ մտքերով չի որոշվելու, հարց դու ինքդ քեզ, իսկ դու ուզում ես ապաշխարես, իսկ դու ուզում ես այդ չար կյանքից հեռանաս, եթե դու գայթակղություն ես եղել, ուզում ես շտկես քո ընթացքը, եթե այո, եթե ապաշխարության ցանկությունը կա, ոչ թե ասում ես այո, այլ ցանկությունը կա և դու քայլ ես անում այդ ուղությամբ և ապաշխարում ես, եթե կարողանում ես ապաշխարել, ուրեմն ներված ես, սա անխախտ կանոն է, Տերը Տիրոջ եկան ասեցին, ուսուցիչ, ինչու ես առակներով խոսում, ասեց, որ լսեն ու չհասկանան, որ ես այմ արքարեի ասացը կատարվի իրանց կյանքում, ոնց, դու չես ուզում ապաշխարեն, ես այն ինչ էր ասել, ես այն մարգարեացել էր, որ այս ժողովուրդը իր շուրթերով այնց պաշտում, բայց իր սիրտը հեռացած է, և Տեր Հիսուս ասում էր, ոչ, իրանց համար փակ ապաշխարության ճանապարհը, ես այնպես եմ խոսում, որ ովքեր որ արքայության որդիներ են, իրանք լսեն ու ապաշխարեն, իսկ նրանք, ովքեր արդեն ճշմարտությունը իմանալով մերժել են, իրանց ոչ թե ապաշխարելուց ես ասելու եմ, չեմ ներում ձեզ, ոչ, ես այնպես եմ անում, որ իրանք չապաշխարեն, որտեղ իրանք արդեն սահմանը անցել են, սա մի ամբողջ ուսուցում է, որ մենք պիտի իմանանք, գրված է, որ եթե նրանք դարձի կան, ես ստիպված նրանց բժշկելու եմ, աստված այդպիսին է, հնարավոր չի, դու
Գայթակղություն ես եղել 1000 հոգու համար, հիմա ապաշխարում ես, Աստված քեզ ներելու է, եթե կարողանում ես ապաշխարել։ Ուրեմն ճանապարհը փակ չի, դուռը դեռ բաց է ապաշխարության, Աստված քեզ սիրում է։ Բայց ես այսքան մարդու կործանման պատճառ եմ եղել, միևնույնն է, Աստված քեզ սիրում է, ուզում է քեզ փրկի։ Այդ մարդկան մարդկանց կործանել ես, բայց քեզ գոնե ուզում է փրկի։ Բայց դա արդար չի, արի քո արդարությունը Աստծո արդարության հետ մի համեմատի։ Դու Աստծուց ավելի արդար չես, որ գնահատես ինքը արդարա թե չէ։ Շատերը ընկնում են ինքնադատապարտության մեջ իրենց գործած մեղքերի արդյունքում։ Ես միշտ ասում եմ, դու Աստծուց արդար չես, եթե ինքը քեզ ներում է, դու իրավունք չունես քեզ չներելու։ Բայց իմ մեղքը շատ մեծ է, շատ մեծ մեղքերի համար Աստված ասում է հետևյալը. արի ու վիճաբանենք, նույն Եսայա մարգարեն ասում, Եսայա մարգարեի միջոցով Աստված ախոսում, Աստծո ուղակի խոսքն ասա, ասում է, եկ վիճաբանենք, եթե քո մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ձյունից էլ ճերմակ եմ դարձնել։ Ինչու ասում եկ վիճաբանենք, որովհետև մարդիկ կան, ասում են, ինձ ներում չկա, դու չես որոշում, դու չես դատավորը, քեզ ավել լավ է խոնարհություն հագնես և գնաս դատավորի մոտ, և ասես, եթե ես ապաշխարեմ, ներում կա ինձ իմ այս գործած շատ մեղքերի համար, և կլսես Աստծո խոսքը, և կհավատաս Աստծո խոսքին, որ Տերը ասում է, այդ նույն Եսայա մարգարեության խոսքի մեջ ասում է, որթան կարմիրի պես, որթան կարմիրը ամենաուժեղ կարմիրն է, որթան կարմիրի պես էլ լինի, սպիտակ ճերմակ եմ դարձնել, ես կարող եմ դա անել։ Միայն դու ապաշխարես, միայն դու փոխես քո մտածելակերպը, միայն դու նոր մարդ դառնաս, հինը մեռնի, նորը ապրի, ներվելու է քո բոլոր մեղքերը։ Այսպիսի բարի և ողորմած Տեր ունենք մենք, միայն մնում է մարդը ապաշխարի։ Հաջորդ հարցը Լուսինեն է տալիս, 2 Տիմոթեոս 20-ի 2 Տիմոթեոս 2 գլխի 20-21 ներողություն, որտեղ խոսվում է տիրոջ տան մեջ գոյություն ունեցող տարբեր անոթների մասին, որոնց մի մասը պատվավոր գործածության համար է, մյուսը ոչ պատվավոր։ Հարցը հետևյալն է. եթե Աստված արդեն իսկ նախասահմանել է անոթները ըստ գործածության, արդյոք ոչ պատվավոր անոթները պետք է համակերպվեն դրա հետ։ Եկեք կարդանք 2 Տիմոթեոս 2 գլխի 20-21 խոսքերը, որովհետև այս հատվածը նախասահմանության վարդապետության հետևորդների ամենաչսիրած հատվածն է։ Հիմա ասեմ, թե ինչու։ 2 Տիմոթեոս, եթե կարդանք, դուք էլ կհասկանաք, թե ինչու։ Ինչ ասում նախասահմանության վարդապետությունը։ Նախասահմանության վարդապետությունն ասում է, որ ամեն ինչ արդեն կանխորոշված է։ Եթե Աստված որոշել է, որ դու փրկվելու ես, փրկվելու ես, եթե Աստված որոշել է, որ դու չես փրկվելու, չես փրկվելու։ Սա նախասահմանության վարդապետությունն է, և Լուսինեի հարցի մեջ կա նախասահմանության այս վարդապետության երանգները, որտեղ այս խոսքի մեջ, եթե արդեն Աստված նախասահմանել է անոթները ըստ գործածության, արդյոք ոչ պատվավոր անոթները պետք է համակերպվեն դրա հետ։ Հարցի մեջ արդեն սխալ կա։ Ըստ այս հարցի թվում է, թե Աստված արդեն որոշել է, ով է փրկվելու, ով չի փրկվելու, և մարդը ոչ մի շանս չունի փոխելու իր ճակատագիրը, և ովքեր որ որոշվել են հավիտենական տանջանքի համար, պիտի համակերպվեն։ Հարցի մեջ կա արդեն պատասխան, որը սխալ է։ Եկեք կարդանք և ցույց տամ այդ սխալը։ 20-րդ խոսքը, 2 Տիմոթեոս 2 գլուխ 20-րդ խոսքը։ Մեծ տան մեջ ոչ միայն ոսկե վարդյաթե անոթներ կան, այլև փայտյա և խեցե, կան որ պատվավոր գործածության համար են, և կան ոչ պատվավոր գործածության համար։ Հիմա լսեք, որ մասնա, որ չեն սիրում նախասահմանության վարդապետության հետևորդները։ 21-րդ խոսքը, եթե մեկը ինքն իրեն այդպիսի բաներից մաքրի, կդառնա պատվական անոթ, սրբագործված և իր տիրոջն օգտակար, պատրաստ ամեն բարի գործի համար։ Ինչ ասում Աստծո խոսքը։ Աստծո խոսքը ասում է, որ տան մեջ կան պատվավոր և ոչ պատվավոր գործածության անոթներ, բայց եթե մեկը ինքը իրեն այդպիսի բաներից մաքրի, ով մաքրի, Աստված ջան, մաքրողը դու ես,
Կվուկուզես, կմաքրես, չես ուզի, չես մաքրի, ինչպիսի հեզ ու խոնար մոտեցում։ Ես ով եմ, մարդը ով է, որ ինչ որ բան անի։ Ներողություն։ Ով է մարդը, որ ինչ որ բան անի։ Ամենը քո ձեռքերում է, կուզես կփրկես, կուզես չես փրկի։ Հույս ունեմ վերականգնվեց ձայնը,
Ուղղակի պիտի ինձ հուշեք, թե որ մասից է, որ չի լսվել։ Խնդրեմ, ասեք, որ մասից է, որ չի լսվել, և ես այս կարևոր հարցը, իսկ որ մասից է, որ չի լսվել։ Եթե մեկնաբանություններում գրեք, շատ օգնած կլինեք, որովհետև շատ կարևոր հարցի մասին եմ խոսում և ոգևորված խոսում էի ու հիմա պիտի շարունակեմ, դա հիմա լսում եք ինձ։ Լավ, կարտանգ լուսինեի հարցի շարունակությունը, ինչպես զանազանի մարդը, թե ինքը որ անոթի տեսակին է պատկանում, ինչպես զանազանի, այդ հարցի մասին գրված է հենց նույն երկրորդ Տիմոթեոս երկրորդ գլխի 19-րդ խոսքում, նայեք, բայց Աստծո հաստատ հիմքը կանգուն է և այս կնիքն ունի. Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են։ Տերը ճանաչում է նրանց, Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, նաև անիրավությունից թող հետ կանգնի ամեն ոք, ով Քրիստոսի անունն է կանչում։ Պատվական անոթների վրա կնիք կա։ Եթե ուզում ես զանազանես, դու պատվական անոթ ես, թե անպատիվ անոթ, ոչ պատվավոր անոթ, դու Քրիստոսին ես պատկանում, դու Աստծուն ես պատկանում, թե դժոխքի բաժին ես դառնալու, մի քիչ կոպիտ եմ ասում, բայց ճշմարտությունն եմ ասում, ավելի լավ է երկրի վրա իմանանք ճշմարտություն ու ապաշխարենք, քան հետո խաբված գնանք ու դատաստանի օրը իմանանք դա։ Որպիսի մարդիկ դատաստանի օրը անակնկալի չգան, Աստված ասում է հետևյալը. Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են։ Աստծո հաստատ հիմքը կանգուն է և այս կնիք ունի։ Անիրավությունից թող հետ կանգնի ամեն ոք, ով Քրիստոսի անունն է կանչում։ Անիրավության հանդեպ, մեղքի հանդեպ քո վերաբերմունքը ցույց է տալիս քո պատկանելությունը։ Եթե մեղքը քեզ ձգում է և դու այսպես գրկաբաց գնում, գրկախառնվում ես մեղքին, ուրեմն դու Աստծուն չես պատկանում, ոչ պատվավոր անոթ ես։ Եթե մեղքը տեսնելով դու գործի ես դնում մեղքի հակազդեցության մեխանիզմը և ինչքան էլ մարմին է ձգի դեպի մեղքը, դու ասում ես ոչ, ես մարմնավոր չեմ, ես հոգևոր մարդ եմ, և թեև մարմինը սուզում է, թեև աչքերը սուզում են, թեև իմ հպարտությունը սա ուզում է, ես ասում եմ, ես Աստծո հոգու զորությամբ դեմ եմ կանգնում այդ ցանկություններին, և ինչպես Պողոս Առաքյալն է ասում, կյանքի և հոգու օրենքը քեզ ազատում է մեղքի ու մահի օրենքից։ Եվ այդ ձգողականությունը մեղքի քո վրա այլևս չի ազդում, որովհետև սրբության ձգողականությունը ավելի զորավոր է։ Եթե դու այսպիսի վերաբերմունք ունես մեղքին, դու Աստծուն ես պատկանում և դու պատվական անոթ ես։ Եթե դու մեղքը սիրում ես, մեղքը թաքցնում ես կամ քո կյանքի մեղքերը արդարացնում ես, դու անպատիվ անոթ ես։ Հիմա մեղքը ատող մարդիկ նույնպես ընկնում են մեղքի մեջ, բայց դրանք ոչ թե մեղքը սիրելու արդյունքը, այլ սայթաքելու ու ընկնելու արդյունքը։ Գրված արդարը 7 անգամ էլ սայթաքի, Աստված նրան կկանգնեցնի։ Առաջին Հովանու երկրորդ գլխի սկզբում գրված է Քրիստոս քավությունը մեր մեղքերի համար։ Այս ամենը ձեզ ասեցի, այդ լույսի խավարի պատմությունը ասեցի, որ մեղք չգործեք, բայց եթե գործեք էլ, այսինքն դուք չուզենալով գործեք, հանկարծ հայտնաբերեցիր, որ միտքդ փակվել էր և արդեն կես ժամը բամբասում ես, կամ 2 րոպե բամբասում ես, դադարեցնում ես, բերում ես լույսի մեջ, ապաշխարում ես, ներողություն ես խնդրում,
Տերը տեսնում ա, որ դու չես սիրում, չես արդարացնում, չես ասում, բա ինքը ինձանից խիա բամբասում, դրա համար էլ ես եմ բամբասում։ Ոչ արդարացնում ես, ոչ ծածկում ես, ոչ սիրում ես։ Աստծո կնիքը կա քո վրա, դու նրան ես պատկանում։ Ահա, յուրաքանչյուր մարդ կարա զանազանիսը։ Հաջորդ հարցը լուսին է, ինչ արդյոք փայտը կամ կավը երբևէ կդառնա ոսկի։ Փայտը կամ կավը չի դառնա ոսկի, բայց փայտը ու կավը կդառնան պատվական անոթ։ Այսինքն Աստված տարբեր է մեզ ստեղծել, մեկին շատ է տրված, մեկին քիչ է տրված, բայց չի նշանակում, որ փայտն ու կավը պիտի ոսկի ու արծաթ դառնան։ Իհարկե որոշ համեմատություններում, երբ որ խոսվում է հավիտենականի մասին, կավը չէ, բայց փայտը համեմատվում է ժամանակավորի հետ, բայց այստեղ այս համատեքստում դա չի, տարբեր անոթներ կան։ Չի ասում ոսկին պատվական է, փայտը անպատիվ, տարբեր անոթներ կան, ով իրեն սրբի։ Ամենակարևորը, որ հասկանանք այս հատվածից, սա ինչպես ենք մենք մեզ սրբում, ով իրեն սրբի, պատվական կդառնա, վերջ։ Սրբվելը քո որոշումն է։ Երբ որ դու ապաշխարում ես, երբ որ դու որոշում ես մտածելակերպդ փոխել, Աստծո կնիքը, որպիսի քո վրա լինի, դու պիտի անիրավության հանդեպ քո վերաբերմունքը փոխես, ով Քրիստոսի անունն է կանչում, հեռանա անիրավությունից։ Սա Աստծո կնիքն է, սրանով է Տերը ճանաչում իրեններին։ Եթե այս կնիքը չունես, առավոտից իրիկուն դավանի ու հրճակի, որ դու Քրիստոսինն ես, դա քեզ չի դարձնում Քրիստոսին։ Անիրավությունից հեռացող կնիքը պիտի լինի քո վրա։ Եվ եթե մարդը անպատիվ անոթ է և որոշում է անիրավությունից հեռացող դառնալ, փոխում է իր մտածելակերպը, Քրիստոսին ընդունում է իր կյանքի տեր, ոչ միայն կանչում է նրա անունը, այլ նաև հնազանդվում է նրա խոսքին, ինքը իրեն սրբում է, սրբում է Քրիստոսի արյունով։ Ոչ թե մենք միջոց ունենք մեզ սրբելու, ոչ, Քրիստոսի ապահոված միջոցն է գալիս մեր կյանք, բայց մենք ենք դա անում։ Աստված անաչառ է, մենք ենք որոշում նրա փրկությունը կգա մեր կյանք, թե չի գա։ Աստված անաչառ է և բոլորի համար է պատրաստել այդ փրկությունը, բայց չի գալիս այդ փրկությունը բոլորի կյանքում, որովհետև շատերը մերժում են այն, և ես հույս ունեմ, որ դու չես մերժում։ Հաջորդ հարցը Մարգարիտան է տալիս. Եվ կարդանք Մարգարիտայի հարցը. Տիտոս թղթի 3-ին համարում խոսվում է ազգահամարի օրենքի և կռվի և այլնի մասին, որն է ազգահամարը, օրենքի կռիվը մեր ժամանակներում։ Հրեաների մասին էր խոսում, հրեաները այսպես վիճաբանություններ ունեին և ասում էին, պիտի իրանք այդպես տոհմա ծառերով ապացուցեին իրենք որ ցեղից են, այդ Հակոբի 12 որդիների ցեղերի ապացույցները պիտի ունենային, և այսպիսի ազգահամարներ, տոհմածառեր, օրենքի կռիվներ կային այն ժամանակ, որ մարդիկ նստում էին ու վիճաբանում էին ավանդությունների մասին, ով ավելի օծված, ով ավելի լավ ցեղից, ով ավելի ընտրված Աստծո առջև, և Պողոս առաքյալը Տիտոսին ասում էր այդպիսի խոսակցություններից հեռու մնա։ Երկրորդ հարցը, Հեսուի գրքում և ծննդոցում նկատել եմ, որ Աստված խստացնում է թագավորների, Հովսեփի դեպքում փարավունի սիրտը, իհարկե այստեղ Աստված ցույց է տալիս իր փառքը, իր մեծությունը, բայց ինչևէ մարդու սիրտ է խստանում, և դա անում է Տերը, թեև Աստված սրտեր փոխող է, ուզում եմ հասկանալ, ինչ սկզբունքով այդպես եղավ, նամանավանդ գիտակցում ենք, որ խստացված սիրտը ավելի էր չարանում և տվյալ մարդուն տանում կործանման, նախապես շնորհակալություն։ Ոչ միայն Հեսուի գրքում և ծննդոցում, այլ նաև հենց Ռոմեացիս առաջին գլխում, եթե մենք տեսնենք,
Կարդանք ուշադիր, կտեսնենք, որ Աստված խստացնում է մարդու սիրտը, մարդու սիրտը խստացնել կամ միտքը փակել, սա նույնն է, այսինքն մարդը այլևս չի կարողանում սթափ դատել, և Աստված նրա միտքը փակում է, ում միտքն է փակում, այն մարդու, ով ճանաչում էր ճշմարտությունը և գիտակցաբար դեմ էր գնում ճշմարտությանը, Փարավոնի և Մովսեսի պատմության մեջ տեսնում ենք սա, Հռոմեացիս առաջին գլուխը, Եբրայեցիս 6-րդ գլուխը, Եսայա մարգարեն, Տեր Հիսուսի իմ քիչ առաջ բերած օրինակը, որ առակներով էր խոսում, որ ոմանք չապաշխարեն, սա խոսում է այն մասին, որ Աստծո մեծագույն պատիժներից մեկը նա է, որ փակում է մարդու միտքը, որ չհասկանա ճշմարտությունը, և այս պատիժը գալիս է միայն այն մարդկանց վրա, ում միտքը բաց է եղել և նրանք ճանաչել են ճշմարտությունը։ Ճշմարտությունը ճանաչելով մերժել են այն, անիրավությունով ճնշել են ճշմարտությունը, և այսպիսի մարդկանց վրա գալիս է այս պատիժը։ Եվ Փարավոնը, եթե ուշադիր նայեք, ինքը կոնկրետ Փարավոնի օրինակի վրա ասեմ, ինքը տեսնում էր Աստծո ամենակարողությունը, տեսնում էր, և մի քանի անգամ, եթե կարդակ պատմությունը 10 հարվածների, գրված է Փարավոնը ինքը խստացրեց իր սիրտը, իսկ հետո ասում արդեն Աստված խստացրեց իր սիրտը, և սա կարծում եմ պատասխան այս հարցին։ Հաջորդ հարցը Գարիկն է տալիս. Մենք գիտենք, որ առանց խոնարհ լինելու չենք կարող արժանի լինել Տեր Հիսուսի աշակերտի կոչմանը, իսկ ինչպես ավելի խորը, ավելի ճիշտ հասկանանք, ինչ է նշանակում խոնարհության և աղոթքի, և արդյոք խոնարհությունը ունի սահմաններ։ Հիմա խոնարհության հարցը, խոնարհության մասին ես մի ոչ միայն մի պատգամ, այլ մի ամբողջ պատգամների շարք ունեմ, 6 պատգամ, որովհետև այնքան կարևոր է սա, որ մի այդ 6 պատգամներով ուսուցում կա, որ կոչվում է խոնարհության դպրոց, ես փորձեմ գտնել և տարածել, այո, խոնարհության դպրոց գտա, եթե այս հղումով գնաք, նաև YouTube-ում դնեմ և Facebook-ում, սա դասընթաց է, եթե չեմ սխալվում, նաև պիտի, որ հարցեր լինեն, հարցաշար լինի, օգտվելով առիթից ասեմ, որ շուտով մենք օնլայն դպրոց ենք ունենալու, և կարող եք այս և մյուս դասընթացներին այդ օնլայն դպրոցի միջոցով մասնակցել, ամեն դեպքում բացեք այս դասընթացը խոնարհության մասին և ընտեղ, և 6 պատգամ կա ամեն մեկը մոտ 1 ժամ, կհասկանանք ինչ է խոնարհությունը, ինչպես ավելի խոնարհ լինենք և ինչ Աստված նախատեսել, որպեսզի մեր կյանքը լինի Տեր Հիսուս Քրիստոսի կյանքի նման։ Հաջորդ հարցը Մարենեն է տալիս, հումմիս ուտելու մասին է խոսքը, 5 տակարանում ասվում է, որ հումմիս չի կարելի ուտել, բայց դա նաև մեր ժամանակների համար է արդյոք։ Այո, նաև մեր ժամանակների համար է, որովհետև Երուսաղեմում հատուկ ժողով գումարվեց, երբ որ Պողոս առաքյալը հեթանոսությունից դարձած եղբայրների հարցում խնդիրների էր բախվում, որ Երուսաղեմից մարդիկ էին գալիս հավատացյալ քրիստոնյաներ և սովորեցնում էին Մովսեսի օրենքը պահել, հատուկ ժողով գումարվեց Երուսաղեմում Պետրոսի գլխավորությամբ, և քննեցին այս հարցերը, և գործկառաքելությունը դագրված, և թլպատության մասին, հիմնական թեման թլպատությունն էր, և ասացին, որ պարտադիր չի մարդիկ թլպատվեն, որ Քրիստոսի աշակերտ դառնան, բայց ինչն է պարտադիր, որ 5 կտակարանից փոխանցվում անոր կտակարանին, դա միսը արյունով չուտելներ, նաև թվարկպասների մեջ անառակությունից հետ մնալը, կրապաշտությունից հետ մնալը, այսինքն չանելը դրանք, և նաև միսը արյունով չուտել, այսինքն հում միս կամ կիսաեպ միս, արնախառը, սթեյքներ ուտելը նոր կտակարանը արգելում է։
Սա նոր կտակարանի արգելք է։ Հայկի հարցից կսկսենք հաջորդ անգամ և հիմա տեսնում եմ հարց կա YouTube-ում, քանի որ YouTube-ի մեկնաբանությունները ջնջվելու են առաջին կորընթացից, այս հարցին էլ պատասխանենք ու մերելների մկրտության մասին է խոսքը, դրանով ավարտենք։ Մերելների մկրտության մասին, այսինքն այլապես մերելների համար մկրտվողները ինչ կանեն, եթե մերելներն իրոք հարություն չառնեն, էլ ինչու են նրանց համար մկրտվում։ Սա կրկին Աստվածաշնչի բարդ հատվածներից է, ընդհանրապես Աստվածաշնչի մեկնաբանության գիտությունը ասում է, որ Աստվածաշունչը Աստվածաշնչով պիտի մեկնաբանվի։ Այսինքն մեկ հատվածը, որը հարցեր է առաջացնում, պիտի փորձենք մյուս հատվածներով մեկնաբանել։ Եվ բարդ հատվածներ են կոչվում այն հատվածները, որոնք մեկ անգամ են հանդիպում և մյուս հատվածներում չկա այս հատվածը մեկնաբանող դրույթներ։ Դրա համար աստվածաբանները տարբեր կարծիքներ ունեն, և եթե լսել եք այս եթերը սկզբից, ես ասացի, որ հարցերը բաժանվում են երկու մասի՝ հետաքրքիր և օգտակար, և այս հարցը հենց հետաքրքիր հարցերի շարքից է և ոչ օգտակար, որովհետև իմանանք, թե չիմանանք սա մեր փրկության, մեր հավատքի աճի և ընթացքի վրա առանձնապես մեծ ազդեցություն չի թողնելու։ Իհարկե հետաքրքիր է իմանալ, ինչ նկատի ուներ Պողոս Առաքյալը սա ասելով։ Որոշ աստվածաբաններ ասում են, որ քանի որ մկրտության մասին խոսելուց Պողոս Առաքյալը համեմատում է ջրի մեջ ընկնվելը մեռնելու այս աշխարհի համար մեռնելու հետ և դուրս գալը հարության հետ, այստեղ նույնպես մահանալու և հարության մասին է խոսում, իսկ մեռելների համար մկրտվել, Տեր Հիսուսը ասում էր, մեռելները թող թաղեն իրենց մեռելին, այսինքն կենդանի մարդկանց նույնպես Աստվածաշունչը երբեմն մեռել է ասում, որ չեն ապրում Աստծո խոսքի մեջ, և աստվածաբանները որոշակի հիմնավորումներ են բերում, իհարկե ոչ հստակ հիմնավորումներ, որ այդպես պարզ ու հստակ հասկանալի լինի, պարզ ու հստակ հասկանալի կլինի, երբ որ Աստվածաշնչի մյուս հատվածներն էլ այս մեռելների համար մկրտության մասին խոսեին, բայց չեն խոսում, դրա համար աստվածաբանները ասում են այսպիսի տեսակետ, որ սա մահապարտ լինելու մկրտությունն, այսինքն ոչ թե մահացածների համար մկրտվում ենք, սա մորմոնների մոլորությունն է, որ հստակ այս հատվածը դա չի նշանակում և աստվածաշունչը դա չի ուսուցանում, որ կարելի է մահացածի համար մկրտվել և ինքը դժողքից կտեղափոխվի դրախտ։ Սա մորմոնների մոլորությունն է և ես այս հատվածի համար խոսելիս կարամ հստակ ասեմ, որ սա չի նշանակում, դա հակասում է Քրիստոսի վարդապետության։ Եվ սա ինչ կարա լինի, հստակ չեմ կարող ասել, բայց տեսակետ կա, որ հենց հոգևոր մահացածների, ոչ թե ֆիզիկապես մահացած, այլ հոգևոր մահացածներին մեռելներ անվանելով, կամ մկրտության կյանքը հանուն Քրիստոսի մեռնելու պատրաստ մարդու կյանք համարելով, այսպիսի արտահայտություն անում Պողոս Առաքյալը, և ասում է հետևյալը, օրինակ եթե վերցնենք վերջին պնդումը, ասում է հետևյալը, եթե ես մկրտվել եմ, և պատրաստ եմ մեռնելու հանուն Քրիստոսի, և մեռելների հարություն չկա, այսինքն դրանով կյանքը վերջանում է, էլ ինչ իմաստ ունի այս մկրտությունը, ահա սա է ասում, եթե վերցնենք վերջին պնդում, բայց քանի որ հստակ չի, նախընտրում եմ ես, շատ հարցեր կան այսպիսի, որ նախընտրում եմ ասել կգնանք երկինք, այն մնացած հատվածները, որ պարզ ու հասկանալի են, եկեք պահենք, անիրավությունից հեռու սրբության կյանք ապրենք, հասնենք երկինք, այս հարցի պատասխանը երկնքում նույնպես կստանանք։ Աստված օրհնի ձեզ, Հայկի հարցով հաջորդ անգամ կսկսենք, ինձ մնում է աղոթել և գոհանալ Աստծուց այս երկու ժամի համար և ձեր համբերության համար։ Տեր, շնորհակալ ենք քեզանից, քո մեզ հետ լինելու համար, քո խոսքի ճշմարտությունները, քո զավակներին փոխանցելու համար, աղոթում եմ, որ
մենք խոսքը միայն լսողներ չլինենք, այլ խոսքը կատարողներ լինենք, եւ քո հոգու, Սուրբ Հոգու տաճար լինենք այս երկրի վրա։ Ահա, ինչպես քո խոսքներ ասում, մենք ամեն մեկը սրբենք մեզ քո Սուրբ Արյունով եւ լույսի մեջ քայլենք, անիրավությունից հեռացող լինենք եւ այդ կնիքը լինի մեր վրա, որ դու նայես մեզ երկնքից եւ ասես, ես ճանաչում եմ նրանց, ովքեր իմն են։ Թող քո ժողովուրդը ապրի քո կամքի համեմատ, քո կամքը ճանաչենք, քո կամքին հնազանդվենք եւ քո արքայության զավակները կոչվենք։ Քեզ լինի փառք, պատիվ եւ մեծ արանք։ Աղոթում ու խնդրում եմ Հայր, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Տերը բոլորիս հետ լինի, սիրելիներ, աղոթեք այս ծառայության համար, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Սպասում եմ ձեր հարցերին։ Հաջողություն։